Պարոն վարչապետ, հարգելի կառավարություն, շնորհակալ ենք ձեր պատրաստակամության համար։ Կարող եք մոտենալ ամբիոնին ձեզ հարցեր ուղղելու համար։ Ազգային ժողովի մեծարգո նախագահություն, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ես եւ ցավում եմ, որ խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչները չեն մասնակցում հանդիպմանը, որովհետեւ սա լավ առիթ էր, որպեսզի այն բոլոր հարցերը, որոնք հնչեցվում են ամենատարբեր ամբիոններից, ի վերջո պատասխան ստանան, եւ ես հույս ունեմ, որ իմ քայլը խմբակցության падգամավորները կհնչեցնեն բոլոր այն պոտենցիալ հարցերը, բոլոր այն հարցերը, որոնք պետք է հնչեցվեին ընդդիմության կողմից, եւ սա շատ կարեւոր է, որպեսզի մենք իսկապես լիարժեք խոսակցություն ունենանք։ Իհարկե այս ընթացքում ես պատասխանել եմ տարբեր ֆորմատներով հարցերի, բայց ենթադրում եմ կան հարցեր, որոնք անպատասխան են մնացել, կամ կան հարցեր, որոնք ծագել են նախկինում իմ տված պատասխաններից, այնպես որ ես այստեղ եմ ձեր հարցերին պատասխանելու։ Հարցերի համար հերթագրում կազմակերպելու համար հիմա խնդրում եմ падգամավորներին գրանցվել։ Գրանցում։ Ես հարց չեմ։ Հիմա խնդրում եմ նորից գրանցվեք, չէ, այս հասկանալի է, հիմա գրանցվում ենք հարցերի համար, նորից, հերթագրում հարցերի համար։ Մեզ անհրաժեշտ է քվորում, որպեսզի կարողանանք հարցերի համար հերթագրում անել։ Դրա համար խնդրում եմ փորձենք նորից գրանցվել, հետո հարցերի համար հերթագրում կանենք։ Գրանցում։ Հա, գրանցվեց։ Չէ, ուրեմն ձեռքով ենք։ Խնդրում եմ հայտնել ցանկություն։ Տաթևիկ Հայրապետյան։ Միկրոֆոնն է։ Հարգելի գործընկերներ, հասկանալի պատճառներով ազգային ժողովի համակարգը շատ վատ վիճակում է, եւ դուք տեսնում եք, որ էկրանները նույնպես խնդիրներ ունեն, եւ առաջարկում եմ մի վայրկյան սպասենք, մինչեւ տեխնիկական առումով հնարավոր լինի ապահովել, դուք տեսնում եք, որ մենք ունենք տեխնիկական խնդիրներ։ Ներողություն եմ խնդրում մեր հայրենակիցներից եւ գործընկերներից, մի վայրկյան փորձենք տեխնիկապես լուծել խնդիրը։ Պարոն վարչապետ, ես ձեզ խնդրեմ զբաղեցնեք ձեր տեղը, մինչև մենք տեխնիկական հարցը լուծենք, որպեսզի հնարավոր լինի падգամավորների թե գրանցումը, թե հերթագրումը հարցերի համար։ Նորից գրանցվենք, հարգելի падգամավորներ, տեսնենք համակարգը կաշխատի թե չէ։ Գրանցվում ենք, հարգելի գործընկերներ, որպեսզի քվորում ապահովենք։ Եվս մեկ падգամավոր եկավ, պարոն Բաբաջանյան, ձեզ էլ կխնդրեմ գրանցվենք, որպեսզի համակարգը կարողանա աշխատել եւ падգամավորները կարողանան հարցեր հնչեցնել եւ այսպես հարգելի գործընկերներ, գրանցում, ուշադրություն, խնդրում եմ։
Հա, կարծես աշխատեց, խնդրում եմ գրանցվեք։ Արագ։ Այո։ Քվորում կա, հարգելի գործընկերներ, այժմ խնդրում եմ այն падգամավորները, ովքեր հարցեր են ուզում հղել վարչապետին, գրանցվել եւ այսպես գրանցում Գրանցվել է 31 падգամավոր, պարոն վարչապետ, խնդրեմ ձեզ մոտենաք կենտրոնական ամբիոնին։ Գոր Գևորգյան, խնդրեմ, առաջին հարցը։ Միացեք բարձրախոսը, խնդրում եմ։ Միացավ, խնդրեմ։ Պարոն վարչապետ, կարծում եմ ավելի քան ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը բախվել է եւ ոչ միայն ընդհանրապես մեր հայրենիքը բախվել է աղետալի։ Մի քիչ բարձր, խնդրում եմ։ Մեր հայրենիքը բախվել է աղետալի իրողության եւ հարցերը իհարկե բազմաթիվ են, բայց հաշվի առնելով ռեգլամենտը ես ընդամենը մեկ հարց կտամ այսօր։ Յուրաքանչյուր պատերազմի հիմքում դրվում է տնտեսական հստակ հաշվարկ պրոֆիլային գերատեսչության կողմից։ Արդյոք ձեզ որպես պետության ղեկավարի պրոֆիլային գերատեսչության կամ գերատեսչությունների կողմից տրվել է հաշվարկ առ այն, որ X ժամանակահատվածում մեր զինված ուժերը կարող են դիմակայել թուրք-ադրբեջանական եւ ահաբեկչական ծավալուն գրոհների, որի հիմքում դրված է մեր երկրի հնան, Ադրբեջանի հնան, Թուրքիայի հնան, արդյոք մենք ունեցել եւ տիրապետել ենք այն ռազմական հետախուզական տվյալների, ինչ պոտենցիալի առջև են կանգնած, որովհետեւ ինձ թվում է, որ ողջ հանրությունը հստակ գիտակցում է, որ պատերազմում մենք մարտրչել ենք շնորհիվ մեր արի զինվորների, հրամանատարների եւ տեխնիկական այդ հսկայական պոտենցիալը, որը որ մեր դեմ շպրտել է հակառակորդը, եղել է անհամեմատելի։ Եթե այս հաշվարկները չեն ներկայացվել, ենթադրում եմ, որ այստեղ այլ ենթատեքստ պետք է մենք բոլորս միասին քննարկենք եւ հասկանանք, եւ եթե ներկայացվել են, ապա ինչու չեն համապատասխանել մեր ընդհանուր քաղաքականությանը, այսինքն հնարավորինս շատ եւ հնարավորինս խորքային առումով ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համար խաղաղությունը եւ մեր բնակչության եւ զինվորների անվտանգությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գևորգյան։ Այդ հարցը մի քանի անգամ անվտանգության խորհրդի նիստերում քննարկվել է եւ կատարվել է գնահատում եւ հաշվարկ, թե ռազմական գործողությունների հնարավոր բռնկման դեպքում մենք ինչ տնտեսական պոտենցիալ ունենք, զենքի ինչ պոտենցիալ ունենք եւ այլն եւ այդպես շարունակ։ Ընդհանուր առմամբ մենք իմացել ենք մեր ուժերը եւ ես ինչպես բազմիցս ասել եմ, 2020 թվականի ամռանը մեր գնահատականը այն է եղել, որ մենք կարող ենք բավականին հաջող դիմակայել Ադրբեջանին եւ նաեւ մենք հասկացել ենք, որ կան ռիսկեր Թուրքիայի եւ ահաբեկիչների կողմից process-ին ներգրավելու։ Ընդհանրապես շատ կարևոր հարց է, թե ինչու պատերազմը կանխարգելելուն ուղղված գործողություններ չեն կատարվել, որովհետեւ պատերազմը կանխարգելելուն ուղղված գործողությունը ըստ էության հետեւյալն էր, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է համաձայնվեր ըստ էության տարածքներ խաղաղության դիմաց բանաձևին եւ ինչպես մի քանի անգամ նախկինում ասել եմ, այն
առանձնահատկությամբ, որ այն կետում, երբ որ Հայաստանի համար որևէ տարբերակ ընդունելի կլինի, հաջորդ կետում արդեն Ադրբեջանը իր դիրքորոշումը ավելի է կոշտացնելու եւ դա կարող էր դառնալ նահանջ առանց կանգառի տրամաբանության վերածվող մի գործողություն, ինչը ըստ էության վերջին տարիներին մենք անընդհատ տեսել ենք եւ այս իրավիճակում մեր որոշումը եւ դիրքորոշումը եղել է այն, որ մենք պետք է առավելագույնս կոնսոլիդացնենք ուժերը, որպեսզի հնարավոր հարձակմանը դիմակայենք։ Եվ ես ուզում եմ հետևյալը ասել, որ այո, պատերազմի կանխարգելումը միշտ էլ եղել է մեր օրակարգում, Հայաստանի օրակարգում, բայց երբեք Հայաստանի օրակարգում չի եղել պատերազմի կանխարգելում ամեն գնով կամ ամեն ինչի գնով։ Այսինքն պատերազմի կանխարգելման գինը պետք է ինչ-որ ձևով լիներ ընդունելի եւ ես չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետությունը ունեցել է պատերազմի կանխարգելման ընդունելի գին, որը ինքը պատրաստ չի եղել վճարել։ Արձագանքում եք։ Շնորհակալություն, Հայկ Սարգսյան, համեցեք։ Շնորհակալ եմ։ Երկու խնդիր է հիմա հիմնականում հուզում մեր հանրությանը, թե որտեղ ենք մենք սխալվել, ինչ սխալներ ենք կատարել, թեև հիմա պատերազմական իմաստով ամբողջովին գործողությունները ավարտված չեն, բայց կարծում եմ, որ արդեն իսկ ժամանակն է խոսենք մեր սխալների մասին եւ փուլ առ փուլ գնանք առաջ, որպեսզի մեր հանրությունը նույնպես տեղյակ լինի, օրինակ սկսած թե որտեղ ենք սխալվել հակաօդային պաշտպանության մեջ, սկսած վերջի 30 տարիներին, ինչպես ենք մենք պատրաստվել պաշտպանել մեր Հայաստանը եւ Լեռնային Ղարաբաղը, Արցախը օդային հարձակումներից, որտեղ ենք թերացել մեր հետախուզության մեջ եւ որտեղ ենք թերացել մեր հակահետախուզության մեջ, որովհետեւ հանրության շրջանում շատ է խոսվում, որ մեր հակահետախուզությունը լավ չի աշխատել, մենք ունեցել ենք բազմաթիվ դավաճաններ, ովքեր կոորդինատներ են վաճառել, ովքեր բազմաթիվ ինֆորմացիաներ են վաճառել։ Ինձ թվում է, որ այս բոլոր խնդիրների մասին պետք է սկսենք մենք խոսել ոչ թե մեղավորներ փնտրելու, նաև մեղավորներ փնտրելու, բայց առաջին հերթին նաև առաջիկա սպառնալիքները դրա միջոցով չեզոքացնելու ուղղությամբ, պարոն վարչապետ, եթե ժամանակը չէ, կխնդրեմ առաջին հնարավորության դեպքում նաև անդրադառնանք մեր բոլոր թերացումները, սկսած ամեն վարչություն, պաշտպանության նախարարության, սկսած ամեն վարչություն կամ դեպարտամենտ ազգային անվտանգության ծառայության, ովքեր են թերացել եւ փորձենք միջոցներ քննել այդ խնդիրները շտկելու ուղղությամբ եւ նաեւ անելիքների իմաստով բազմաթիվ քաղաքացիներ կան, ովքեր ցանկանում են օգնություն ցուցաբերել Արցախի ժողովրդին, նաև մեկնել Արցախ, բազմաթիվ երիտասարդներ կան, ովքեր այս օրերին մեկնում են Արցախ, իրենց հասարակական օգնություն են ցանկանում ցուցաբերել, եթե հնարավոր է այս աշխատանքը նույնպես կոորդինացվի, որպեսզի ամեն քաղաքացի, որ ինչպես կամավորական մեկնում էին ճակատ, հիմա բազմաթիվները կան, որ ցանկանում են կամավորական սկզբունքով օգնել Արցախին, վերականգնել իրենց կառուցվածքները կամ մարդկանց սոցիալական խնդիրներ լուծելու իմաստով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, այսօր առավոտյան էլ, ինչպես ամեն օր ես հեռախոսազրույց եմ ունեցել Արցախի նախագահի հետ եւ ուրախ եմ արձանագրել, որ բնակչության վերադարձի բավականին լավ տեմպ է սկսում արձանագրվել, իհարկե այն նշաձողի սահմաններում, որ մենք ունենք, արդեն իսկ ամեն օր վերադարձողների թիվը վերջին մեկ շաբաթվա ընթացքում գերազանցել է 1000-ը եւ տեմպը աճում է եւ բնականաբար այն ինչ որ դուք ասում եք, առաջիկա ամենակարևոր անելիքն է աջակցել, որպեսզի արցախցիները վերադառնան Արցախ, նրանք ում տները վնասված են, վերականգնվեն տները, ենթակառուցվածքները վերականգնվեն, տնտեսությունը սկսի աշխատել եւ դա ամենակարևոր անելիքն է, որի վրա Հայաստանի կառավարությունը եւ Արցախի կառավարությունը պետք է կենտրոնանան եւ իհարկե կամավորների ներգրավվածություն այս գործընթացին նույնպես շատ կարեւոր է։ Հիմա նաեւ սպասվում է, որ
առաջիկա օրերին կբացվի, հենց այսօր թերևս կբացվի Լաչինի միջանցքով ճանապարհը դեպի Ստեփանակերտ եւ այն կգործի անխափան, ինչը միանշանակ կնպաստի ձեր նշած գործընթացին, որպեսզի տեղի ունենա ազատ հաղորդակցություն։ Տեսեք, ձեր նշած մյուս հարցի հետ կապված ես չեմ կարծում, թե դա ճիշտ ռեժիմ է, որպեսզի մենք ասենք, որ բնակչությունը ունի տվյալներ, որ կոորդինատներ են վաճառել հակառակորդին։ Ես կարծում եմ, որ եթե նման կոնկրետ դեպքերով պետք է քրեական գործեր հարուցվեն, եւ դուք ձեր խոսքում նաեւ նշեցին, այո, մեղավորներ պետք է փնտրվել, եթե այդպիսի դեպքեր կան, բայց ուղղակի խոսել տեսականորեն, տեսական դավաճանների մասին, ովքեր տեսական տվյալներ են հայտնել հակառակորդին, դա չեմ կարծում, թե ճիշտ ռեժիմ է եւ այն քաղաքացիները, ովքեր տվյալներ ունեն, պետք է իհարկե անպայման այդ հարցով դիմեն իրավապահ մարմիններին։ Ինչ վերաբերվում է մեր սխալներին, ես կարող եմ ասել վերջին 2.5 տարվա մեր սխալը, եթե փորձենք ձևակերպել, ես կարծում եմ հետեւյալն է, որ պետք է արձանագրենք, որ մենք չենք կարողացել լրացնել այն ամեն ինչ որ մեզ անհրաժեշտ էր լրացնել, բայց օրինակ հակաօդային պաշտպանության համակարգում մենք հսկայական ձեռքբերումներ ենք ունեցել, ինչի մասին հրապարակային հայտարարվել է։ Մենք ձեռք ենք բերել տոր համակարգել, մենք ձեռք ենք բերել մոդեռնիզացված ասահակա համակարգեր եւ այլն եւ այդպես շարունակ։ Այլ բան, որ իրադարձությունների զարգացումը ի վերջոյի ցույց է դրել, որ այդ բոլոր միջոցները բավարար չեն գտնվել արդի մարտահրավերները սպասարկելու համար մի պարզ պատճառով, որ վերջին ամիսների ընթացքում ի հայտ են եկել նոր գործոններ, որոնք որոշակիորեն փոխել են ուժերի հարաբերակցությունը այդ ոլորտում։ Իսկ ընդհանուր առմամբ, եթե խոսենք Հայաստանի ռազմավարական սխալի մասին, ես կարող եմ ասել հետևյալը. մեր ամենամեծ սխալը, ես նկատի չունեմ կոնկրետ որևէ կառավարության, այլ ընդհանրապես մեր ընդհանուր ընկալմամբ ամենամեծ սխալը եղել է այն, որ մենք կարողացել ենք, մենք մտածել ենք, որ երկու մոտեցումը կարող է մեկտեղվել։ Մոտեցումներից մեկը, որ պատերազմի բացառումը, եւ մոտեցումներից երկուսը, որ եթե շատ հայտնի ձևով ձևակերպենք, ոչ մի թիզ հող։ Ասենք մենք պետք է հասկանայինք, որ մենք պետք է ունենանք սցենար եւ պատրաստվենք այդ սցենարին։ Մեր ամենամեծ սխալը եղել է այն, որ մեզ թվացել է, թե մենք անverջ կարող ենք ժամանակը ձգել։ Անverջ կարող ենք ժամանակը ձգել։ Ի վերջո էլի ուզում եմ ասել, որ եկեք այդ փաստը շատ հստակ արձանագրենք։ 1998 թվականից ի վեր տեղի ունեցած բանակցային գործընթացում որոշակի շոշափելի եղել է միայն մեկ ձևակերպում եւ գործոն, որ բանակցային գործընթացի նպատակը 7 շրջանների վերադարձն է Ադրբեջանին։ Միակ կոնկրետությունը բանակցային գործընթացում եղել է սա։ Եվ մեր մեծագույն մոլորությունը թերևս եղել է այն, որ մենք եկեք նայենք վերջին 20-25 տարում ինչա տեղի ունեցել միջազգային ատյաններում։ Տասնյակներով փաստաթղթեր, բանաձևեր, հայտարարություններ, որոնք այս իրողությունը արձանագրել են եւ ամրացրել են։ Եվ մեր մեծագույն ռազմավարական սխալը այն է եղել, որ մենք երկու սցենարներից ընտրություն չենք կատարել որևէ մեկին, նկատի ունեմ պատերազմի բացառում կամ ոչ մի թիզ հող։ Մենք այդ երկուսը ուզեցել ենք համատեղենք։ Մենք պետք է ընտրենք կամ ենք ընտրում, կամ ենք ընտրում։ Մենք անկեղծ ասած փորձել ենք այդ ընտրությունը կատարել եւ ճիշտն ասած կատարել ենք, այլ բան, որ մենք 2.5 տարվա ընթացքում այո չենք կարողացել անել այն եւ այնքան, որպեսզի այդ ընտրությունը երաշխավորվեր։ Արձագանք։
Շնորհակալ եմ պարոն վարչապետ մեկնաբանությունների համար։ Այս իմաստով չնայած ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունում բազմաթիվ քննարկումներ են եղել եւ հիմնականում շեշտը դրվել է որ թերացումները գալիս են գործադիրից, կառավարությունից, բայց ես կարծում եմ, որ մեծ պատասխանատվության բաժին ունի նաեւ ազգային ժողովը եւ այդ թվում նաեւ ընդդիմադիր խմբակցությունները, որ այս վերջին 2.5 տարվա ընթացքում պատշաճ վերլուծություն չեն կատարել։ Ես մի օրենքի նախագծի շուրջ երբ տարբեր վերլուծություններ էի անում, շատ ակնառու եւ շատ վախենալու թվերի հետ էի առնչվել, որոնք քննարկումների ընթացքում ներկայացրել եմ թե մեր խմբակցությանը, թե ընդդիմադիր խմբակցություններին, կապված ժամկետային զինծառայողների թվի կրճատման հետ։ Թվերը չի կարելի հրապարակել, բայց վերջին 10 տարում 2 անգամ կրճատվել են ժամկետային զինծառայողների թիվը, որի մասին ես նաև հայտարարել եմ, եւ նաև ազգային ժողովի 3 խմբակցությունները այս իմաստով պատշաճ վերաբերմունք չեն արժանացրել։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ նաև գիտեք, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել նաև հանրային դիսկուրսի վրա եւ այն դիսկուրսի վրա, որ տեղի է ունեցել քաղաքական դաշտում։ Տեսեք, մեզ երկու բանի մեջ էին մեղադրում, մեզ ասում էին բանակցային գործընթացը ձախողում են եւ երկրորդը մեզ մեղադրում էին հողեր հանձնելու մեջ։ Էլի մեզ մեղադրում էին նրանում, որ մենք պատերազմը չենք կանխարգելում եւ մեզ մեղադրում են նրանում, որ մենք հողեր ենք հանձնում։ Այդտեղ էլ այդ քննադատության մեջ էլ ընտրություն չկա։ Չնայած ես բոլոր ժամանակին այս ամբիոնից անդրադարձել եմ, բայց այդտեղ էլ ընտրություն չկա։ Ի վերջո ինչ էին ուզում։ Ուզում էին, որ պատերազմը կանխարգելվեր, թե ուզում էին, որ հողեր չհանձնվեր։ Իսկ հիմա մեզ ուրիշ բանի մասին են մեղադրում։ Մեզ ասում են, ինչի շուտ չհանձնեցիք հողեր, որ պատերազմը կանխարգելվի։ Ինչի շուտ չհանձնեցիք հողեր, որ պատերազմը ավելի շուտ կանգնի։ Պատերազմը ավելի շուտ չէր կարող կանգնել ուղղակի։ Չէր կարող կանգնել։ Այսինքն պատերազմը ավելի շուտ կարող էր կանգնել այն նույն պայմաններով, ինչ որ կանգնել է։ Եվ պաշտպանության բանակը մենք որոշել ենք, որ պայքարենք այնքան ժամանակ, մինչև պայքարը իմաստ ունի։ Մենք մեր ընտրությունը կատարել ենք։ Ես չեմ համարում, որ մենք սխալ ընտրություն ենք կատարած եղել, բայց այո, մենք մեր կառավարության շրջանում չենք հասցրել, չենք կարողացել անել այն, որ այդ ընտրությունը երաշխավորվեր։ Ինչքան էլ մենք հասկանում ենք, որ 2.5 տարվա ընթացքում ես չեմ ասի, որ արվել է այն ամեն ինչ որ հնարավոր է, բայց արվել է շատ բան։ Ինչի մասին դուք գիտեք, մասնավորապես զինված ուժերում բարեփոխումների մասով։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, միջև հաջորդ բանախոսին խոսքը փոխանցել է երկու բան, հա, արձագանքներից եկեք հրաժարվենք, որպեսզի նաև ժամանակ խնայենք, որովհետև այնուամենայնիվ ես ժամանակ չեմ պահում եւ չեմ ընդհատում որևիցե մեկին, եւ եթե կան հարցեր, որոնք ուղղված կլինեն պաշտպանության նախարարին, հետագայում դուք կարող եք նաև նախարարը այստեղ է, կարող եք նաև կներեք նաև կարող եք հարցեր տալ նաև պարոն վարչապետը, եթե հարկ լինի պատասխանի ձեր հարցերին այդ մասով, իսկ հաջորդ հարցը կտա Հովհաննես Հովհաննիսյանը։ Խնդրեմ պարոն Հովհաննիսյան։ Իմ հարցը երկու մասից է բաղկացած լինելու, նախ եւ առաջ հիմա կարող ենք շատ երկար քննարկել, խոսել սխալների ու անցածի մասին, բայց ավելի շատ ուզում եմ ներկայի եւ ապագայի մասին խոսել։ Ինչ է նախատեսվում հանրային համերաշխության մթնոլորտի վերականգնման համար, արդյոք կան քայլեր, որ կառավարությունն նախատեսում է սառումով անել, որպեսզի այդ համերաշխությունը հետ գա, եւ երկրորդը պարզ է, որ այսօր մեր ամբողջ ջանքերը եւ ուժը պետք է ներդնենք բանակցային սեղանի շուրջ առավելագույնը հասնելու համար, չնայած հասկանում ենք բոլորս, որ ռազմի դաշտը թելադրելու է նաև իր պայմանները, բայց այս ուղղությամբ արդյոք որևէ ռազմավարություն, բանակցային թիմ,
եւ հանրային դիվանագիտության այսպես կոնսոլիդացիա նախատեսվում է, որպեսզի կարողանանք առավելագույնս քաղել բանակցային սեղանի շուրջ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հանրային համերաշխության վերականգնման ամենակարևոր կետը իմ կարծիքով ներքաղաքական եւ ներքին կյանքում, ինչպես նախկինում եմ այդ կարծիքին եղել, բռնության բացառումն է եւ բռնությունների դատապարտումը։ Եվ ես այսօր առիթ ունեցա հստակ հայտարարել, որ Հայաստանի կառավարության գործիքակազմում բացակայում է, բացառվում է բռնությունների հրահրումը, առավել ևս զինված, եւ դա արեցի ձեզ հայտնի առիթով, երբ որ մեզ փորձ էր արվում վերագրել մտադրություններ, որոնք կապ չունեն մեր մտադրությունների հետ։ Եվ ես այսօր էլ այստեղ էլ հայտարարում եմ, որ բացառված է, մեղադրում են, ասում են Հայաստանի Հանրապետության վարչապետը քաղաքացիական պատերազմ է հրահրում կամ պատրաստում, այսինքն ավելի անհեթեթ մեղադրանք դժվար է պատկերացնել։ Բայց ես ասում եմ, որ դա այս խոսակցություն լավ առիթ է, որ ընդդիմությունը ինքը նույնպես հայտարարի, որ իր գործիքակազմում բռնի մեթոդներ գոյություն չունեն եւ գոյություն չեն ունենալու։ Կհայտարարի արդյոք շատ լավ դա հնարավորություն կստեղծի, որպեսզի ձեր ասած երկխոսությունը իսկապես տեղի ունենա։ Իսկ ինչու եմ մի փոքր կասկածելով ասում, որովհետեւ նոյեմբերի լույս 10-ի գիշերը, երբ որ տեղի ունեցան հայտնի բռնությունները, մինչև հիմա այդ բռնությունները դատապարտված չեն։ Կառավարության շենքի նկատմամբ հարձակումը, ազգային ժողովի նկատմամբ հարձակումը, կառավարական կեցավայրի նկատմամբ հարձակումը մինչև օրս դատապարտված չեն քաղաքական ուժերի կողմից։ Ինչ քաղաքական ուժ մինչև օրս դատապարտված չէ մարդու իրավունքների պաշտպանի կողմից։ Դատապարտված է։ Ինչը։ Ազգային ժողովի նախագահի դեմ հարձակումն է դատապարտել։ Ազգային ժողովի նախագահի դեմ ես կարդացել եմ։ Մարդու իրավունքների պաշտպանի Facebook-յան էջն եմ կարդացել եւ հայտարար դատապարտել է ազգային ժողովի նախագահի դեմ հարձակումը։ Բայց հարձակումը ազգային ժողովի դեմ, գույքի ոչնչացումը, կառավարության շենքի դեմ։ Ինչու՞ չի դատապարտվել այդ ամեն ինչը։ Շատ լավ, թող հայտարարվի, որ բռնությունը որպես գործիքակազմ բացառվում է, եւ այդ փաստով արդեն երկխոսությունը տեղի կունենա։ Այսօրվա մեր հանդիպումն էլ երկխոսության մի յուրօրինակ արտահայտություն է, եւ ես այստեղ եմ, որպեսզի պատասխանեմ նաեւ ընդդիմության հարցերին։ Ինչ վերաբերում է բանակցություններին, այո, բանակցային օրակարգը ըստ էության ձևավորման փուլում է, եւ մեզ համար, գիտեք, որ բանակցային օրակարգում կարևորագույն խնդիրը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակն է, իհարկե նաեւ փախստականների վերադարձի հետ կապված հարցեր, անվտանգության հետ կապված հարցեր, ինչպես նաեւ տնտեսության բնականոն գործունեության եւ զարգացման հետ կապված հարցեր։ Եվ այդ բոլոր հարցերը պետք է քննարկվեն եւ այո, պետք է ամբողջ հնարավոր ներուժը ներգրավվի, որպեսզի մենք կարողանանք այդ հարցում առավել էֆեկտիվ լինեն եւ մենք առիթ ունեցել ենք խոսելու, որ խորհրդարանական դիվանագիտության դերը այս առումով ամենևին էլ չպետք է թերագնահատել եւ խորհրդարանը ինքը նույնպես լիարժեք պետք է ներգրավված լինի այս գործընթացում խորհրդարանական դիվանագիտության գործունեության հարթակներում իհարկե։ Շնորհակալություն, Արմեն Խաչատրյան։ Կրկին միացրեք, անջատվեց կարծես նորից։ Հարգելի պարոն վարչապետ, հարցս մի քիչ դուրս է ռազմաքաղաքական իրադրության համատեքստից, բայց հարցի շահառուներին խոստացել եմ, որ այս հարցը անպայման կտամ ձեզ, իսկ շահառուները դա մեր ուժային կառույցների ծառայողներն են, հատկապես կրտսեր, միջին եւ ավագ խմբի ծառայողները,
այսպիսի մտահոգություն ունեն, որ պայմանավորված ֆինանսատնտեսական ծանր իրադրության հետ, որ այսօր ունենք Հայաստանի Հանրապետությունում, իրենց այդ հավելավճարները կարող են չտրվել, ինչը իրենք գնահատում են որպես ոչ թե հավելավճար, այլ իրական աշխատանքի գնահատում, դրանք իսկական աշխատավարձեր են, որոնք հավելավճարների միջոցով տրվել են։ Կուզեի իմանալ ճակատագիրը, հատկապես կրտսեր, միջին եւ ավագ խմբի աշխատողների, ազգային անվտանգություն, ոստիկանություն, պաշտպանության նախարարություն, պետական եկամուտների կոմիտե, որոնք իրականում ծառայություն են իրականացնում գերծանրաբեռնված ռեժիմով։ Շնորհակալություն։ Ես չեմ կարծում, թե այդպիսի խնդրեմ կա։ Ես առաջին անգամ եմ տենց բանի մասին լսում եւ չեմ կարծում, թե մենք այդպիսի սցենար քննարկում ենք, որ որևէ մեկին որևէ բան չվճարենք, առավել եւս ձեր ասած ծառայողների։ Համեն դեպս ես առաջին անգամ եմ լսում, անպայման իգիտություն ընդունեցի ձեր ասածը եւ անպայման կդիտարկենք եւ լուծումներ կտանք։ Այսինքն կլուծվի հարցը։ Դե բնականաբար այնտեղ էլ նույն ձևով կլուծվի։ Շնորհակալություն, Արման Բաբաջանյան, համեցեք պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, առանց չափազանցության պետք է արձանագրենք, որ մեր պետության նկատմամբ տեղի է ունեցել դավաճանություն։ Եվ ես ամենևին նկատի չունեմ այն հայտարարությունը, որ դուք եք ստորագրել։ Ես նկատի ունեմ այն իրողությունը, որ պատերազմի ընթացքում միայն մենք արձանագրեցինք, որ ունենք տոտալ անպատրաստ վիճակ, որը վերաբերում էր ընդհանրապես անվտանգության բոլոր մարմիններին, վերաբերում էր պաշտպանական գերատեսչությանը, վերաբերում էր դիվանագիտական ամբողջ համակարգին։ Ըստ էության պետք է խոստովանեք, որ դուք եւ ձեր թիմը ձախողել եք այս բոլոր ուղղություններով եւ ավելի մեծ դավաճանություն է, որ այսօր ձեր պաշտպանական գերատեսչության ղեկավարը, արտաքին գործերի նախարարը, անվտանգության խորհրդի քարտուղարը շարունակում են պաշտոնավարել։ Առնվազն դուք պետք է նրանց նաեւ հորդորեիք ժամ առաջ հրաժարական տալ եւ դրանով ավելի հասկանալի եւ ընկալելի դառնալ հասարակությանն ու դժգոհ շրջանակներին։ Ստեղծված իրավիճակում պիտի ուզեմ ավելի ապագային նայել եւ հասկանալ, թե ինչպես կարող ենք մենք ստեղծված իրավիճակից իսկապես դուրս գալ, որովհետեւ ես այդ իրավիճակից ելքը բացառապես ձեզանով եմ պայմանավորում։ Ի տարբերություն շատ քաղաքական ուժերի եւ շրջանակների, ես կարծում եմ, որ դուք պիտի լինեք նախաձեռնողը այս իրավիճակից դուրս գալու եւ դուք պիտի առաջարկեք այն ճանապարհային քարտեզը, որի վերջին հատվածը եւ վերջին քայլը պիտի լինեն արտահերթ ընտրությունները, պարոն վարչապետ, որպեսզի կարողանանք իսկապես պատվով դուրս գալ եւ կայունությունը վերադարձնել մեր երկրին եւ կարողանանք շատ ավելի կարեւոր մարտահրավերներ միասնաբար հաղթահարել, որոնք վերաբերում են մեր երկրի տնտեսությանը, մեր երկրի արտաքին քաղաքական այն ահռելի բեռին, որը մեզ սպասվում է, եւ դուք էլ պիտի մասնակցեք այդ արտահերթ գործընթացներին, վերստանցնեք, եթե մանդատը կստանաք ժողովրդից, ստանձնեք այդ մանդատը, վերցրեք եւ շարունակեք, բայց այս իրավիճակում այլևս կարծում եմ առանց այդ ճանապարհային քարտեզի հրապարակման, առանց ժամկետների սահմանման մենք չենք կարող առաջ գնալ։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, նախ ես ասեմ, որ յուրաքանչյուր օղակի գործունեությունը բնականաբար վերլուծվում է եւ կարվեն հետեւություններ։ Ինչ վերաբերվում է անելիքներին, ես կարծում եմ մի քանի անգամ արդեն առիթ եմ ունեցել ասելու, որ մեր հիմնական խնդիրը ժողովրդավարության, կանոնության եւ օրինականության պայմաններում հանրային դիսկուրս ծավալելու հնարավորություն ստեղծելն է։ Այսօր ես չեմ կարծում հենց այսօր, որ մենք այդ հնարավորությունը ունենք, որովհետեւ մենք խնդիր ունենք վերականգնելու անվտանգությունը եւ օրինականությունը Հայաստանի Հանրապետությունում եւ ժողովրդավարական քննարկում ծավալելու հնարավորությունը,
առաջին խնդիրը կառավարության այդ հնարավորությունը վերականգնելն է, որից հետո հնարավոր կլինի խոսել մյուս անելիքների մասին։ Ես ասել եմ դեռևս նախորդ շաբաթ իմ ունեցած ուղերձում, ասել եմ, որ մեր խնդիրն է ստեղծել մի այնպիսի իրավիճակ, որում հետագա որևէ զարգացում չվտանգի ժողովրդի իշխանության լինելիությունը։ Ինչ նկատի ունեմ ժողովրդի իշխանության լինելիություն ասելով։ Բացառված է, ես ձեզ ուղիղ եմ ասում, բացառված է, որ ես կոնկրետ որևէ այնպիսի քայլ անեմ, որի արդյունքում կվտանգվի իշխանություն ձևավորելու ազատ, օրինական, արդար, թափանցիկ ձևով, ազատ կամ արտահայտման միջոցով, իշխանություն ձևավորելու ժողովրդի հնարավորությունը եւ իրավունքը։ Ես ուզում եմ մենք արձանագրենք, որ ես այդպիսի քայլ երբեք չեմ անի։ Իսկ որ այս պատմության եւ ընդհանրապես առանց այս պատմության էլ ժողովուրդը իր խոսքը ասելու հնարավորություն պիտի ունենա եւ այդ խոսքի արտահայտման եզրահանգումը պիտի կասկած չհարուցի որևէ մեկի մոտ եւ Հայաստանի Հանրապետությունում եւ նրա սահմաններից դուրս, կարծում եմ դա աներկբա է։ Եվ մենք այո գնալու ենք այդ ճանապարհով, ապահովելով նախ հանրային կայունությունը, անվտանգությունը եւ համերաշխությունը, իսկ համերաշխություն ինչպես է հնարավոր ապահովել ամենահակադիր տեսակետներ ունեցող քաղաքական ուժերի միջև։ Դրա համար կա մի պայման, որը ես այսօր առաջարկել եմ, որ բոլոր քաղաքական մասնակիցները եւ գործող անձինք հստակ արձանագրեն, որ դատապարտում են բռնության որևէ դրսևորում եւ իրենց գործիքակազմում չի լինելու բռնություն որևէ պարագայում։ Ներքաղաքական կյանքում բռնության դրսևորումը բացառվում է, բայց մյուս կողմից ուզում եմ ասել, որ Հայաստանի իրավապահ համակարգը ի վիճակի է կանխել այդպիսի որևէ դրսևորում։ Հիմա դուք կհարցնեք, բա ինչի ամսի 9-ին եւ 10-ին չկարողացավ կանխել, մի պարզ պատճառով, որովհետեւ եւ ոստիկանության զորքերը, եւ ազգային անվտանգության ծառայության ուժերը, եւ պետական պահպանության ծառայության ուժերը շատ մեծ ներուժ գտնվում էր առաջնագծում։ Եվ մենք չէինք մտածում, որ Երևան քաղաքի կենտրոնում պետք է պաշտպանվենք հարձակումներից։ Շնորհակալություն։ Արթուր Հովհաննիսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցս բխեցնեմ ձեր պատասխանից, նրանից, որ մենք պետք է վերականգնենք մեր անվտանգությունը եւ սրա տակ իհարկե հասկանում ենք Հայաստանի Հանրապետության, Արցախի ռազմական կարողությունները։ Այս իմաստով շատ մեղադրանքներ են հնչում մեր հասցեին, պարոն վարչապետ, որ շատ բաներ ուշացրել ենք, երբ որ մենք խոսում ենք առաջընթացի մասին, իհարկե դրա տակ տեսնում ենք նաև գումարը, մանավանդ ռազմական կարողությունների մեծացման վերաբերյալ երբ որ խոսում ենք, եւ մարդիկ մեզ ցույց են տալիս այդ գումարի տեղը։ Եվ ցույց են տալիս մարդկանց, ցույց են տալիս խմբերի, որոնք ունեն այդ գումարը, եւ այսօր էլ եւ սրանից առաջ շարունակում են այդ գումարը ծառայեցնել ոչ իշահ Հայաստանի Հանրապետության, եւ արդարացիորեն մեզ մեղադրում են դրանում։ Եվ ես ընդունում եմ այդ մեղքը եւ ես իմ մասով կարծում եմ, որ այո, ես իմ մասով չեմ արել այն ամենը դրան արագություն հաղորդելու համար կամ առհասարակ արդյունավետությունը բարձրացնելու համար։ Ինձ հետաքրքիր է այս եւ նաեւ մարդկանց մոտ կա անարդարության զգացում այս առումով, որովհետեւ այդ ռեսուրսները, որոնք պետք է ծառայեցվեին Հայաստանի Հանրապետության շահին, շարունակում են ծառայեցվել առանձին խմբերի եւ առանձին անհատների շահերին եւ դեմ Հայաստանի Հանրապետության շահի եւ ոչ թե կողմ։ Հիմա ինձ հետաքրքիր է, պարոն վարչապետ, դուք ինչ փոփոխություններ եք պատկերացնում, կտրուկ փոփոխությունների մասին է խոսքը, այս անարդարությունը վերականգնելու եւ այդ ռեսուրսները իշահ Հայաստանի Հանրապետությանն օգտագործելու իմաստով, իհարկե սահմանադրականության տիրույթում։ Շնորհակալ եմ։
Գիտեք, շատ կարևոր հարց եք բարձրացնում եւ մենք այսօր կարող ենք մի հետեւյալ եզրակացությունը անել։ Այսօր շատ մարդիկ կան, նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ, ովքեր լալահառաջ ճառեր են ասում Արցախի մասին, Հայաստանի մասին, բայց այդ մարդիկ ունեն, որոնք եղել են պետական պաշտոնյաներ, ունեն միլիոնավոր դոլարների ունեցվածք եւ դա հանրահայտ փաստ է։ Ես կարծում եմ, որ այդ մարդիկ ոչ Արցախի, ոչ Հայաստանի մասին որևէ լալահառաջ ելույթ ունենալու իրավունք չունեն, որովհետև այդ նրանց կողմից գողացված միջոցներն են, որ չեն դարձել ինստիտուտ։ Եվ մեր երկրում համատարած ինստիտուտների պրոբլեմ կա։ Այսօր որ խոսում ենք մեր դիվանագիտական կարողությունների մասին, եւ ընդհանրապես մնացած կարողությունների մասին, այդ կարողությունները ինչի արդյունքում պետք է ստեղծվեին, պետք է ստեղծվեին ներդրումների արդյունքում, իսկ այդ ներդրումները տասնյակ տարիներով չեն կատարվել։ Իսկ մենք այս ընթացքում ինչ ենք ուզեցել անենք, մենք ունեցել ենք նաեւ որոշակի պարտավորություններ 2018 թվականին հեղափոխությամբ ստանձնած։ Մենք ասել ենք, որ վենդետաներ չեն լինելու, եւ դա մեր պարտավորությունն է եղել։ Եվ մենք փորձել ենք ձեզ հետ միասին ստեղծել օրենսդրական որոշակի մեխանիզմներ, որոնք հնարավորություն կտան հանրությունից գողացված միջոցները վերադարձնել։ Եվ այսօր արդեն այդ մեխանիզմները սկսում են գործել, եւ այդ մեխանիզմները բնականon պետք է սկսեն գործել, որպեսզի այդ միջոցները վերադարձվեն եւ ներդրվեն հանրային կյանքի կազմակերպման ոլորտում։ Սա է մեր տեսլականը։ Եվ իհարկե հանրային պահանջը կա, բայց ամեն ինչ պետք է անել, որպեսզի այդ հանրային պահանջը չվերափոխվի, այսպես ասած, վենդետաների։ Եվ սա նույնպես ես կարևորագույն ռիսկերից մեկն եմ համարում, որը մենք պետք է կառավարենք։ Եվ այս հարցում մենք պետք է լինենք հետևողական։ Իսկ անվտանգություն ասելով ես նկատի ունեի ոչ միայն արտաքին անվտանգությունը, այլև ներքին անվտանգությունը եւ իհարկե երկու ոլորտներում մենք ունենք խնդիրներ, որոնք պետք է լուծենք։ Եվ այդ խնդիրները վերջին 10 օրվա ընթացքում դարձան ակնհայտ եւ տեսանելի։ Շնորհակալություն։ Սուրեն Գրիգորյան։ Պարոն վարչապետ, մենք գիտենք, որ մարդկանց ֆիզիկական առողջությունից ոչ պակաս կարևոր է հոգեբանական առողջությունը եւ այս օրերին ես բազմաթիվ անգամ այդ ազդակները ստացել եմ, որը վերաբերում է մեր զինվորներին եւ մենք հիմա տեսնում ենք իհարկե մեր զինվորների արձագանքը, ովքեր շատ բարձր քաղաքացիական գիտակցություն են շարունակում պահպանել անգամ այդ շատ ծանր process-ի միջով անցնելով, որի անունն է պատերազմ, բայց անգամ այսպիսի պատկերավոր խոսք կա, որ հաճախ փամփուշտները պատերազմից հետո հասնում են 1 տարի հետո, 2 տարի հետո, ինչը վերաբերում է մարդկանց հոգեբանական առողջությանը եւ կայունությանը։ Եվ կարծում եմ, որ մենք չենք կարող ակնկալել, որ մարդիկ այդպիսի գործընթացի միջով անցնելուց հետո բոլոր անխտիր գտնվում են եւ շարունակելու են գտնվել հոգեբանորեն կայուն վիճակում։ Ես կուզեմ, որպեսզի դուք ասեք եւ այս հարցը գուցե ավելի ճիշտ կլիներ ուղղել առողջապահության նախարարին, բայց դուք եք ամբիոնի մոտ, խնդրեմ դուք պատասխանեք, հետագայում մենք ավելի բարձրաբանելու հնարավորություն կունենանք, թե ինչ ռեսուրս է նախատեսվում ներդնել այս մասով, մասնավորապես հոգեբանական աջակցության առումով։ Ես չեմ ուզում որևէ մեկին վիրավորել, բայց մենք ունենք այդ փորձը եւ պատմությունը հարուստ է այդ փորձերով, երբ ոչ պատշաճ, ոչ լրիվ ուշադրության պատճառով այս ոլորտին ունեցել են հանրությունները շատ աղետալի հետևանքներ։ Արդյոք նախատեսվում է կոնկրետ գործողություններ այս առումով, արդյոք կա գիտակցում է այդ գործողությունների անհրաժեշտության։ Շնորհակալություն։ Այո, 2 օր առաջ առողջապահության կամ 3 օր առաջ առողջապահության նախարարի հետ աշխատանքային քննարկման ժամանակ նաև այդ հարցն ենք քննարկել եւ ես ձեզ ավելին ասեմ, մասնավոր հատվածից կան նախաձեռնություններ եւ նախաձեռնություններ, որ կան գործարարներ, ովքեր կամավորության սկզբունքով ուզում են իրենց ներդրումը ունենալ այդ ոլորտում եւ ընդհանուր ստեղծել
համապատասխան կենտրոններ, որտեղ այդ ծառայությունները կմատուցվեն։ Այստեղ իհարկե առողջապահության նախարարի հետ քննարկում ենք նաև այդ թեման, թե որը պիտի լինի քաղաքականությունը, այդ պետական հովանու ներքո պիտի գործեն այդ ծառայությունները, թե կարող են լինել նաև մասնավոր հատվածում պետական լիցենզավորման։ Նկատի ունեմ այդ հարցը օրակարգում է եւ լիարժեք քննարկվում է եւ դրա շատ ուրախալի է եւ կարեւոր այն փաստը, որ մասնավոր հատվածը ինքն է եկել, ասենք եղել են գործարարներ, որոնք իրենք հանդիպում են նախաձեռնել հենց այդ օրակարգով, իրենք ասել են, որ պատրաստ են այդտեղ ներդրում անել եւ անձամբ ներգրավել այդ process-ներում հանրությանը աջակցելու գործում, այնպես որ այո, այդ հարցը լիարժեք օրակարգում է։ Տաթևիկ Հայրապետյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ես միգուցե սխալվում եմ, բայց որքան գիտեմ, ՄԻՊ-ի լիազորությունների ներքո չի մտնում շենքերի վրա հարձակում դատապարտելը, ՄԻՊ-ը դատապարտել էր բռնության ցանկացած կոչ ու երևույթ անկախ ամեն ինչից, բայց շարունակությունս հարցից այսօր մի հայտարարություն է կարել, որը որոշակի տարընթերցման տեղ կարող է տալ, խոսքը Շուշիի մասին է, որքանով ես եմ ծանոթ առնվազն բանակցային գործընթացում եղած քննարկումներին, Շուշիի հարցը երբևիցե որևէ բանակցային փաթեթի մաս չի կազմել եւ ես չգիտեմ առնվազն դեպք, երբ բոլոր հնարավոր լավ, վատ, ոչ լավ, այսինքն լավ լուծում որպես այդպեսին չի եղել քննարկումների ժամանակ քննարկվի Շուշիի հարցը։ Կխնդրեմ սրա հետ կապված պարզաբանում տակ եւ շարունակելով գործընկերոջս պարոն Հովհաննիսյանի հարցը, եթե մենք խոսում ենք համերաշխատման, եթե մենք հասկանում ենք, որ կա բավականին լարված մթնոլորտ եւ դա կա, որովհետեւ խոսքը շատ ցավոտ իրականության մասին է, որի հետ մենք բախվում ենք եւ շոկային է հանրության։ Եվ այդ իրավիճակում ցանկացած խոսք, ցանկացած հայտարարություն, ելույթ, անկախ թե որ կողմից է հնչում, կարող է այլ ավելի սուր ռեակցիաներ առաջ բերել։ Արդյոք այդ իրավիճակում եւս մեկ անգամ բացի բռնության կոչի դատապարտումից, որը միանշանակ է եւ աներկբա, նաեւ չպետք է սկսվի խոսակցություն, երկխոսություն այն մարդկանց հետ, որոնց հետ առնվազն հնարավոր է այդ երկխոսությունը եւ այն քաղաքական ուժերի հետ, որոնց հետ հնարավոր է այդ երկխոսությունը, որտեղ մենք որպես հանրություն բուժման եւ այս ամեն ինչից առողջացած դուրս գալու եւ նոր հնարավոր ապագայի կառուցման կարիք ունենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, դուք ասացիք երկխոսություն բոլոր այն ուժերի հետ, ում հետ հնարավոր է երկխոսություն։ Ես չեմ կարծում, թե կա այդպիսի ուժ, որի հետ ընդհանրապես հնարավոր չի երկխոսություն, այլ բան, որ դրա համար պետք է լինի ցանկություն։ Իսկ այդ ցանկությունը արտահայտելու ձևը իմ կարծիքով կոնկրետ այս իրավիճակում բռնության բացառման մասին հայտարարությունն է, եւ ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, որ նաեւ երկրում էմոցիոնալ իրավիճակ է եւ մենք առավել ուշադիր պետք է լինենք հայտարարությունների, արտահայտությունների, ամեն ինչի նկատմամբ եւ պետք է գուցե ընդունենք նաեւ, որ պետք է կրկնակի, եռակի, քառակի ջանք թափենք, որպեսզի նման արդյունք կարողանանք արձանագրել։ Տեսեք, դուք խոսում եք բանակցային փաթեթների մասին։ Իսկ որևէ բանակցային փաթեթ կյանքի կոչվել է։ Մենք բանակցային փաթեթ ասելով նկատի ունենք թղթեր, որոնք գոյություն են ունեցել։ Եվ հաջորդ հարցը, որ այդ բանակցային կոնտեքստում պիտի ծագի, իսկ ինչ պայմաններ են անհրաժեշտ, որ դեպքում է, որ որևէ բանակցային փաթեթ կդառնա իրականություն։ Վերջին 2.5 տարվա ընթացքում իմ ունեցած շփումները, քննարկումները ինձ համար կասկած չեն թողնում, որ պատերազմի կանխարգելումը միանշանակ պետք է ենթադրեր հայկական կողմի հրաժարումը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակից եւ տեսանելի ապագայում կարգավիճակը ճշգրտող մեխանիզմների պահանջից եւ Շուշիից։ Այո, բանակցային փաթեթներ եղել են, բանակցային փաթեթը ինչ է։ Բանակցային փաթեթը թուղթ է, որի վրա գրում ես, կարող ես գրել քո լավագույն ցանկությունները նույնիսկ։
Բայց այդ բանակցային փաթեթներից որևէ մեկը իրագործվել է։ Մենք խոսում ենք իրականության մասին, թե մենք խոսում ենք տեսական քննարկումների մասին։ Ոչ մեկը չի իրագործվել։ Եվ ես էլի ասացի մեր մեծագույն ոչ թե խնդիրը այդ տեսական քննարկումների դաշտ անվերջ երկարաձգելու մեր հնարավորությունները 2016 թվականի ապրիլյան պատերազմով սպառվել են, հարգելի գործընկերներ։ Եկեք դա արձանագրենք։ Եվ մենք ունենք 2016 թվականի ապրիլից հետո ունենք երկու ընտրություն, կամ հրաժարվել մեր իրավունքներից, կամ փորձել պաշտպանել մեր իրավունքները։ Ես ուզում եմ, որ մենք այս ընտրությունը շատ հստակ արձանագրենք։ Հա, իմիջայլոց հնարավորությունների մասին էր, չէ՞ խոսվում։ Վերջին 2 տարիների ընթացքում ես ոչ մի բանի մասին այդքան շատ չեմ խոսել, ինչքան պետական եկամուտների, ինչքան պետական բյուջեի եկամուտների մասին։ Սկսած ՀԴՄ կտրոններից, վերջացրած հարկային համակարգով, ես հիշում եմ, երբ որ հուլիսին հերավար, ես այդ ժամանակ կորոնավիրուսով հիվանդ էի, ազգային ժողովում ելույթ ունեցա։ Եվ ես այնտեղ խոսեցի պետություն ունենալու պատասխանատվության մասին։ Հիմա թուղթ են ցույց տալիս, ասում են, վայ, այս թղթում Շուշիի մասին բան չկա։ Այդ բան չկա, դրա համար այդ թուղթը չի իրագործվել, կյանքի է կոչվել այդ թուղթը։ Այնքան թղթեր կան, Կազանի թուղթն էլ կա։ Կյանքի է կոչվել այդ թուղթը։ Դրանից առաջ մի հատ ուրիշ թուղթ էլ կար, կյանքի է կոչվել այդ թուղթը։ Որևէ թուղթ կյանքի կոչվել է, իսկ ինչի կյանքի չի կոչվել, որը մեկը կարող է բացատրել։ Չեն ուզեցել կյանքի կոչեն։ Այդ լավ փաստաթղթերը, որոնք գրված են եղել, չեն ուզեցել ստորագրեն։ Ինչ որ դավադրություն է եղել։ Ոչ։ Երբ որ ինձ հարցնում են պարամետրերի մասին, թե որ պայմաններում էր ինչ հնարավոր, ես պատասխանում եմ, որ պայմաններում էր ինչ հնարավոր։ Ես չեմ ասում, որ այդ թուղթ կա, որի մեջ գրված էր կամ կարելի էր գրել սա կամ նա։ Ես ասում եմ, այս պայմանները հնարավոր էր, այս արդյունքը հնարավոր էր ապահովել միայն այս պայմաններում։ Եվ ես դրանում համոզված եմ։ Հիմա օրինակ կարելի է մի թուղթ հրատարակել, որտեղ գրած լինի կետ առաջին Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս է կամ անկախ պետություն է 5000 քառակուսի կիլոմետր եւ պտտելով ասել, բա տեսեք ես ինչ փաստաթուղթ ա եղել, բա տեսեք ես ինչ փաստաթուղթ ա եղել, հա։ Մեր պրոբլեմն է նա, որ մենք երբեմն ասենք ինչ որտեղ տպած թղթերին ավելի շատ ենք հավատացել, քան իրողություններին։ Եվ հիմա էլ դա օգտագործվում է պրոպագանդիստական նկատառումներով։ Այսինքն ինչ են ուզում ասեն, ուզում են ասեն, որ ինչ որ իրավիճակում հնարավոր է եղել ավելի լավ բան եւ Հայաստանի կառավարությունը դրանից հրաժարվել է։ Ես էլ եմ ասում, այսօր առավոտյան իմ հարցազրույցում էլ ասացի, այսօր 2018 թվականի շատ նախկին իշխանության ներկայացուցիչներ իրենց կանխատեսումներն են դնում, որ 2018 թվականի ամռանը կամ աշնան իրանք ասել են, Ղարաբաղում տեսեք, հեսա տեսեք, ես ինչ ա լինելու։ Ստեղ ասում եմ, կամ 3 տարբերակ կա։ Կամ իրանք մարգարե են, կամ իսկապես մենք ձեզ հետ միասին, այ բոլորով դավադիր ենք, որ հատուկ եկել ենք, որ մեր երկրին վնաս տանք, կամ լավ առնվազն ես։ Դե քննիչ հանձնաժողով ստեղծեք, քննեք։ Կամ երրորդ տարբերակը իրանք իմացել են, չէ, ուր են հասել։ Բայց ապրիլյան պատերազմը, որ կանգնեցվեց, ոնց կանգնեցվեց, ինչի համար, ինչ պայմանով, հենց ընենց։ Մենք էլ որոշեցին, որ վերջ կանգնում ենք եւ վերջ մոռանում ենք, մեկը հասկացավ ապրիլյան պատերազմը ինչի կանգնեց, ինչ պայմանով կանգնեց։ Ինչի։
Հա, ճիշտ է։ Հա, հույս ունեմ այդ հարցի պատասխանը։ Բայց հարց չենք տալիս, Սողոր ջան, այս ո՞նց եղավ, որ այն պատերազմը կանգնեց, այս պատերազմը չկանգնեց։ Ո՞նց եղավ, չեք տալիս այդ հարց։ Իմիջիայլոց հնչում է հանդիմության կողմից բան, այս պատերազմի հետ կապված քննիչ հանձնաժողով ստեղծելու, ես ողջունում եմ, ոչ մի խնդիր։ Հա, դառը իրողություններ պարզվելու են, չեմ պարզվելու հիմա, ես այդ դառը իրողությունների մասին ձեզ հետ խոսում եմ, խոսել եմ, մի մասին հրապարակային բաց խոսում ենք, մի մասին այս փուլում չենք խոսում, մեր կողմից անցնի այդ դրա մասին էլ ենք խոսելու։ Բա ասում եմ, մեր հանրությունը հարց չի տալիս, կամ այդ ապրիլյան պատերազմը այդ որտեղից ընկավ, այդ ոնց եղավ, որ 20 տարի, 16 թիվ, 20 տարի, հա, 20 տարի այդ մասշտաբի ռազմական գործողություն տեղի չէր ունեցել, իսկ ինչ տեղի ունեցավ 2016 թվականի ապրիլին կամ դրանից առաջ, հունվարին ինչ տեղի ունեցավ, հոկտեմբերին ինչ տեղի ունեցավ եւ ինչի կանգնեց, ինչ պայմանով, ով ինչ պարտավորություն ստանձնեց։ Թող ոչ մեկ իրեն մարգարեի տեղ չդնի։ Իրեն գիտեին այդ հարցը ուրա հատել, մեր սխալը գուցե նա, որ մենք բան չենք եկել ժողովրդին ասել, որ Ժորժ ջան, գիտեք, ինձ սենց վիճակ է։ Բայց մյուս կողմից էլ կարող տպավորություն ստեղծվել, թե մենք հրաժարվում ենք պայքարից։ Բայց ես ռազմական դրության առաջին օրը ասել եմ այս ամբիոնից։ Ասել եմ Ժորժ ջան, հենց հիմա կարանք պատերազմը կանգնացնենք։ Ասել եմ, թե չեմ ասել։ Եվ ասել եմ, ինչ պայմանով կարող ենք կանգնացնել։ Ինձ հիմա ասում են, բախի չեք շուտ, ստեղից ասում են, ոչ։ Թուրութվանքը հանած ասում են, ոչ մի դեպքում։ Հիմա ինձ ասում են, խի չեք կանգնացրել։ Ինչ։ Հա, ճիշտ է, կամ ես կոմ, կամ են կոմ։ Այսօր ասում են, դավաճանեք։ Դավաճանենք, որ կռիվ ենք տվել։ Մեկ էլ ասում են, որ բանա։ Մեկ էլ ասում են, որ մեկ երկու բանի մեջ են մեղադրում, մեկ ասում են, մեկ զոհերի մեջ են մեղադրում, ճիշտ են անում, իրավունք ունեն, մեղադրում են, մեկ է զոհ չտալու մեջ են մեղադրում, ասում են այդ 35,000 զինվորի կյանքը, որ փրկել եք, չի դավատրությունա, դավաճանությունա, ինչի եք փրկել, թող մի 10,000 հոգի էլ զոհվեր, ինչ նպատակով։ Այնպես որ ես խորհուրդ եմ տալիս ոչ մեկ իրան մարգարեի տեղ թող չդնի։ Արթուր Դավթյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, պատերազմը ցույց տվեց, որ հայ ժողովրդի միակ բարեկամը Ռուսաստանի Դաշնությունը դուրս եկավ, որը գործուն միջամտություն ցույց տվեց այդտեղ։ Կուզենամ ձեր դիրքորոշումը լսել հետևյալի մասին։ Արդյոք Ալիև-Էրդողան այդ թուրք-ադրբեջանական բարեկամությունը տեսավ, որ միգուցե հայ-ռուսական բարեկամության մեջ ճակ կա եւ ինքը հնարավորություն ունի նման տեսակի պատերազմ սկսել, եւ արդյոք մենք ավելի լավ ենք զարգացնելու հայ-ռուսական բարեկամության վեկտորը, թե ոչ, եւ նաեւ դուք տեսնում եք դիվանագիտական հարթակում կադրային փոփոխություններ բանակցողների հարցում։ Այսքանը։ Ես շնորհակալ եմ ձեզ հարցի համար, որտեղ շատ հիմա ինձ հնարավորություն եք տալու իմ կարծիքով կարևոր բան ասելու։ Միֆ համար 1 կապված նրա հետ, որ հայ-ռուսական հարաբերություններում ինչ որ բան այն չէ, դրա համար այսպես ստացվեց։ Ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ վերջին 4 տարվա ընթացքում Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը Ղարաբաղի հարցում փոփոխություն, ոչ մի փոփոխություն 5 տարվա ընթացքում, նույնիսկ 5 տարվա ընթացքում ոչ մի փոփոխություն չի կրել։ Ես գիտեք, էլի ես հայտարարությունը արելցի հարցազրույցներից մեկում, բայց չգիտեմ ինչ է հայտարարությունը
ոչ մի վերլուծության եւ ուշադրության չարժանացավ։ Ես կրկին ձեր ուշադրությունը հրավիրում եմ մեծ փաստի վրա։ Երկրորդը, որ այ հնարավորություն է եղել, որ ես հրաժարական տամ եւ պատերազմի ընթացքը փոխվի, բայց ես փոքրոքի կերպով այդ հնարավորությունից չեմ օգտվել իշխանությունը նախընտրելով բանից, ռազմական գործողությունների բարենպաստ ընթացքից։ Գիտեք, այդ մեսիջները բնականաբար ինձ էլ են հասել ժամանակին։ Եվ շատ ուղիղ խոսակցություն եմ ունեցել, շատ ուղիղ խոսակցություն եմ ունեցել այն մարդկանց հետ, ում հետ այդ խոսակցությունը կարող էր տեղի ունենալ։ Թե արդյոք դա կարող է իրավիճակի մեջ, իրադրության մեջ որևէ բան փոխել եւ արդյոք կա այսպիսի կոմպոնենտ այդ պատմության մեջ։ Ես այդ հարցը շատ բաց եմ քննարկել։ Եվ այս դահլիճում մարդիկ կան, ովքեր տեղյակ են դրա մասին։ Տեղյակ են բոլոր մանրամասնություններով։ Հիմա մենք այսքան թափանցիկ ասում ենք, արդեն այս խայտառակ վիճակ է, հիմա այնպես բաներ պետք է արդեն ասենք, հիմա արդեն ասում են բաներ, որոնք սկզբունքորեն պետքա չասեի։ Որտեվ այդքան էլ ճիշտ չի, որ սենց բաների մասին սենց խոսում ենք։ Ինչ վերաբերում է հայ-ռուսական հարաբերություններին, դրանք եղել են, կան եւ կմնան ռազմավարական դաշնակցային։ Եվ կարծում եմ, որ սրանում որևէ մեկը որևէ կասկած չունի։ Նիկոլայ Իսկ Բաղդասարյան։ մյուս բոլոր հարցերը այո կքննարկվեն անպայման։ Արդեն պարոն Բաբաջանյանի հարցին պատասխան ես ասացի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հասարակությանը հետաքրքրում է մի շարք հարցեր, այդ թվում նաև Արցախից բնակիչները, որ տեղափոխվել են Հայաստան եւ մտադիր են վերադառնալու, արդյոք կառավարությունը քննարկել է, թե ինչ փոխհատուցումներ այդ մարդիկ կարող են ստանալ, այդ թվում նաև փոխհատուցումներ կապված բնակավայրների վնասման կամ իրենց առևտրային ինչ-որ կենտրոնների վնասման հետ, այդ կան արդյոք այս բային որևէ մեխանիզմներ այդ փոխհատուցումը ստանալու։ Եվ երկրորդ հարցս վերաբերում է մշակութային արժեքներին, որը գտնվում է այս բային արդեն Ադրբեջանի զորքերի տիրապետման տակ եւ շատերը հարց են բարձրացնում, թե արդյոք ինչ է լինելու այդ ճակատագիրը այդ մշակութային արժեքների։ Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ ասել, որ մեր քաղաքականությունը հստակ է, որ մեր քաղաքականությունը լինելու է, որ Արցախի բնակիչները վերադառնան եւ բնակվեն Արցախում։ Կառավարությունում արդեն ձևավորվել է աշխատանքային խումբ փոխվարչապետ մեր Գրիգորյանի գլխավորությամբ, ով այդ հարցերով զբաղվում է եւ կառավարությունը արդեն մշակել է ծրագիր Հայաստանում գտնվող արցախցիներին աջակցելու համար, բայց մենք պայմանավորվել ենք, որ ծրագրի միտումը լինելու է այն, որ հետագա փուլերում այդ աջակցությունը արցախցիները կարող են ստանալ Արցախում եւ ոչ Հայաստանում։ Այսինքն մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի խթանենք նրանց վերադարձը, այն քաղաքացիների վերադարձը, ում հնարավոր է։ Իսկ այն քաղաքացիները, ում բնակավայրերը այսօր ցավոք հայկական ուժերի վերահսկողության տակ չեն, նրանց վերադարձի իրավունք արձանագրված է, եւ դա բանակցային գործընթացի կարևոր նրբություններից մեկն է լինելու, թե ինչպես անել, ինչ երաշխիքներ եւ մեխանիզմներ ներդնել, որպեսզի քաղաքացիների վերադարձի եւ հնարավորությունը, անվտանգությունը եւ արժանապատվությունը պաշտպանվի։ Շնորհակալություն։ Մշակութային արժեքների հետ կապված շատ ինտենսիվ աշխատանք է գնում եւ կարծում եմ, որ այդ աշխատանքը կտա արդյունք, կան մշակութային արժեքներ, որոնք գտնվում են հայկական ուժերի վերահսկողության ներքո, պաշտպանության բանակի վերահսկողության ներքո, եւ այդտեղ որևէ վտանգ եւ սպառնալիք չկա։ Հիմնական խնդիրը կապվում է Շուշի եւ Ղազանչեցոց եկեղեցու հետ, եւ նաեւ մենք ակտիվ
շփումներ ենք իրականացնում միջազգային հանրության հետ մշակութային ժառանգության անվտանգությունը ապահովելու համար եւ դա նույնպես բանակցային գործընթացի կարևորագույն կետերից մեկն է լինելու։ Վիկտոր Ենգիբարյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այս օրերի ընթացքում շատ քննարկումներ ենք ունեցել, թե ինչպես կարողացել են մի շարք երկրներ պատմության ընթացքում մեծ պարտություններ կրելուց հետո իրենց պատմության մեջ շրջադարձ ապահովել եւ զարգանալ դառնալ աշխարհի լավագույն պետություններից։ Եվ բնականաբար նաեւ ունենալով այսքան մեծ թվով նահատակներ, թե այդ մարդկանց ընտանիքները, թե մեր հանրությունը ընդհանրապես իրենց մոտ հարց է ծագում, ինչի համար այս ամեն ինչը տեղի ունեցավ։ Պատճառները բոլորին հայտնի է, բայց հանուն ինչի հարցս վերաբերվում է խաղաղությանը։ Մենք կարող ենք իրատեսական հույսեր ունենալ, որ մեր տարածաշրջանում կարող է լինել խաղաղություն եւ այդ կորուստները, որոնք որ մենք կրեցինք, թե մարդկանց, թե տարածքների տեսքով, այդ ցավը վերածվի ցասման եւ զարգացման մեծ մոտիվացիայի։ Խաղաղության ինչպիսի իրատեսական պոտենցիալ կա, շնորհակալություն։ Գիտեք, շատ կարևոր հարց եք բարձրացնում եւ կարծում եմ, որ մենք պետք է ընդհանրապես վերանայենք, վերարժևորենք մեր 30 տարվա անկախությունը եւ վերարժևորենք այն, թե մենք ինչպես ենք օգտագործել այդ ժամանակ։ Այո, մենք պետք է վերարժևորենք վերջին 2.5 տարին ինչպես ենք օգտագործել, բայց մենք պետք է վերարժևորենք նաեւ, թե վերջին 30 տարին ինչպես ենք օգտագործել։ Որովհետեւ վերջին 2.5 տարին վերջին 30 տարվա 10%-ից էլ պակասն է, 7-8%-ն է։ Եվ մենք պետք է այս հարցերի պատասխանները գտնենք։ Եվ ելի եմ ասում, մենք վերջին 30 տարում ապրել ենք հետևյալ տրամաբանությամբ, պատերազմի բացառում ոչ մի թիզ հող թշնամուն տրամաբանության մեջ։ Չենք էլ նկատել, որ այս երկուսի մեջ հակասություն կա, մեզ պետք է մենք ընտրություն կատարենք եւ կենտրոնանանք այդ ընտրության վրա։ Վերջին 2.5 տարում մենք այդ ընտրությունը կատարել ենք, գուցե վատ ընտրություն ենք կատարել, գուցե չենք հասկացել, որ չենք հասցնելու այդ ընտրությունը կատարելու վրա բավարար աշխատանք իրականացնել, բայց օրինակ ես այդ ընտրությունը կատարել եմ։ Եվ այդ ընտրության մեջ պարտվել եմ, այո։ Եվ կրում եմ դրա ամբողջ պատասխանատվությունը, անձամբ, ուրիշ ոչ մեկ, բացարձակապես ուրիշ ոչ մեկ։ Բայց ես ասում եմ վերջին 30 տարում այդ չընտրությունը, այդ ոնց էր որ, ես այս ամբիոնից 2015 թե 16 թվին ասել եմ մենք բոլորս ձև ենք անում, թե մեզ այդ բաներով հնարավոր է լինելու խուսափել պատերազմից, ձև ենք անում։ Հիմա նույն այդքան, որ տարածքների մասին այսքան խոսում ենք, չէ՞։ Իսկ ով է վերջին անգամ այդ տարածքներում եղել։ Վերջին 30 տարվա ընթացքում այնտեղ ինչ է արվել։ Ինչ է արվել այնտեղ 30 տարվա ընթացքում։ Իսկ 30 տարվա ընթացքում ասում ենք մեր բանը զինված ուժերում բանն աշխատավարձերը ինչքան են եղել։ Այդ 30 մենք այդ օրակարգը ֆիքսել ենք, ասել ենք մեր երկրում բանակը ունի անառարկելի հեղինակություն։ Բայց երբ որ համեմատում ենք բանակի հեղինակություն եւ բանակում ծառայության հեղինակությունը, բայց ո՞նց է եղել, որ բոլոր պաշտոն ով հնարավորություն է ունեցել բանակից խուսափել, ով հնարավորություն է ունեցել։ Բայց դա հետևանք չեր ունենալու։ Ես կներեք մի հատ ավելի սուր բան ասեմ, հույս ունեմ ճիշտ կհասկացվեմ։ Մենք պետք է վերանայենք հայրենասիրության այն մոդելը, որ դրված է եղել մեր գիտակցության մեջ։ Փողը տամ բանակից ազատվեմ, ծննդի օրը վեր կենամ ոտի վրա խմեմ մեր բանակի կենացը եւ մեր նահատակների կենացը։
Իմանալով որ թորս էլ է ազատվելու, բոլորն էլ ազատվելու են։ Բայց մենք սրա մասին չենք մտածելու։ Բայց ինչով ենք ապրել 30 տարի, բա որ 5000 դրամ վերցնում ենք, գնում ենք, քվեարկում ենք։ Բա որ հարկերը չէինք վճարում։ Բա որ հարկերի գողացված հարկերի հաշվին, որ խոշոր օբյեկտները, որ գազի փող չեն տալիս, լույսի փող չեն տալիս, բայց բարեգործություն են անում, մենք էլ ծափ ենք տալիս, բայց դա անհետևանք էր մնալու։ Ես ասում եմ, ես եմ միակ պատասխանատուն, ես։ Ոչ մեկ այլևս 30 տարվա պատմության մեջ ուրիշ պատասխանատու չկա։ Միակ պատասխանատուն ես եմ, ես կկանգնեմ մեր ժողովրդի դատի առաջ, եւ ինչ դատավճիռ կկայացնի մեր ժողովուրդը, ես ամառունջ այդ դատավճիռը կընդունեմ։ Բայց ես հարցեր եմ բարձրացնում։ Ես պահանջում եմ, որ այդ հարցերի պատասխանները հնչեն։ Բա որ 30 տարի ես երկրում պետական պաշտոնը եղել է հարստություն դիզելու միջոց։ Ու մենք բոլորս դա իմացել ենք։ Բայց դրա մասին չենք պատասխան չունենք տալու։ Այո, հանրությունը այսօր ինձնից պետք է կոնկրետ պատասխան պահանջի, բայց ես էլ ունեմ պատասխան պահանջելու շատ շատերից, այդ թվում ես 2.5 տարվա ընթացքի վերաբերյալ։ Մենք մսխել ենք մեր 30 տարին։ Կարող է 2.5 տարին էլ ենք մսխել։ Բայց 2.5 տարին 30 տարվա 10%-ից էլ քիչ է։ Եթե 30 տարի մսխելը մեզ համար դարել է արդեն կոդ մտածողության։ Այդ ոնց ենք մենք 2.5 տարվա ընթացքում 30 տարվա տրամաբանությունը շրջելու հակառակ։ Չնայած դա մեզ չի ազատում է պատասխանատվությունից։ Ես ընդհանրապես բարձրաձայն ուզում ենք մտածենք։ Ասում են Շուշին ծախել են։ Ո՞վ է ծախել Շուշին։ Շուշին եթե ծախել են վերջին 30 տարվա ընթացքում, որովհետև Շուշին մի դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշին։ Բա որ պետք էր ինչի էր այդ վիճակում։ Մեզ այդ տարածքները ազատագրված պետք էին, բայց եթե պետք էր այդ ինչի են, հիմա էլ ինձ ասում են բան, այ ինչի գնացին Լեռնային Ղարաբաղի Արցախի նախագահի ինագուրացիան ինչի Շուշիում արեցին։ Պատկերացնում եք 30 տարի ամբողջ հայ էլիտան համարել է, որ Շուշին Լեռնային Ղարաբաղի քաղաք է, եւ Լեռնային Ղարաբաղի նախագահը, Արցախի նախագահ, իրավունք չունի ինձ միջոցառում անելու։ Այդտեղ է հանձնվել Շուշին։ Երբ որ վերնագրերում գրվել է, որ ինքը այստեղ է, բայց մտքերում ինքը այդտեղ չի եղել։ Որտեւ եթե այդտեղ ելներ, տենց հարց չէր ծագի։ Այդտեղն է, որ ասում է ուխտին նստած, ինչի՞ չեք կուզեք ուզմանեք է։ Բայց եթե ուխտին նստած կուզեք ման գալու, այդ ուխտը ձեր ինչին է պետք ժողովուրդ։ Դուք ուխտ եք ուզել, թե չեք ուզել։ Ինչ ներդրում է արվել, այս վերջին մի քանի տարում մի քանի նվիրյալ, այսինքն մի քանի նվիրյալ գործարարներ այնտեղ ներդրումներ են արել, այդ է եղել։ Իսկ ինչ է եղել ուրիշ։ Այդ տարածքները այդ ժամանակ չեն հանձնվել, հոկտեմբերին չեն հանձնվել։ Այդ տարածքները 30 տարի հանձնվել են, երբ որ այնտեղ մոլախոտ է աճել։ Արթուր Մանուկյան։ Ճիշտն ասած, շատ հիմա սխալների մասին խոսվեց եւ պատերազմի սկզբից, երբ որ պարզ էր, որ անընդհատությունների խնդիր ունենք եւ շատ երկար այս օրերի ընթացքում չլուծվեց եւ մոբի հետ կապված խնդիրներ ունենք, որ այդպես էլ չլուծվեցին, այսինքն մենք համակարգային եւ ինստիտուցիոնալ շատ լուրջ բացեր ունենք, որոնք շատ դժբախտ հետևանքներ ունեցան եւ արտաքին քաղաքականության մեջ ունենք լուրջ բացեր, որոնք ի հայտ եկան։ Ես կուզեմ իմանալ, մենք անընդհատ խոսում ենք պատասխանատվությունից, ես ուզում եմ իմանալ
թե պատասխանատուները երբ պիտի պատասխան տան եւ ինչ մեխանիզմով։ Դե պատասխանատվության մեխանիզմները հայտնի են ամենատարբեր ինչ որ պատասխան կա քաղաքական պատասխանատվություն կա, բարոյական պատասխանատվություն կա, քրեական պատասխանատվություն ամեն մեկին համարժեք։ Լինելու են եւ երբ են լինելու, ես Այո, լինելու են կառավարության մեջ փոփոխություններ։ Եվ երբ։ Գիտեք ինչ, այնպեսի փոփոխություններ լինելու են այնպես եւ այն ժամկետներում, որ ոչ թե ինքը ուղակի գործողություն անել ցույց տալու համար լինի, այլ ինքը նաեւ բովանդակային արդյունավետության եւ այլ փոփոխություններ լինի, բերի եւ այո, լինելու են փոփոխություններ։ Ձեր ասած հանգամանքների վերլուծության արդյունքում։ Այսինքն երևի ճիշտ է մի քիչ մտածել նոր անել, ոչ թե անել նոր մտածել։ Այդ տրամաբանության մեջ։ Մարիա Կարապետյան։ Նախ ես մեկ այլ թեմայի եմ ուզում անդրադառնալ, ես չեմ ցանկանում, որպեսզի տարընթերցում լինի, իբր թե մարդու իրավունքների պաշտպանության մեջ շենքերի պաշտպանությունը չի մտնում։ Մի շատ պարզ պատճառով, որ մշակութային արժեքները օրինակ պաշտպանվում են ոչ թե նրա համար, որ դրանք մարդիկ են, բարձր է, որ դրանք անշարժ գույք են, այլ նրա համար, որ մարդու իրավունքների կոնցեպտը շատ ավելի լայն է եւ իր մեջ ներառում է նաեւ վայրեր, որտեղ մարդիկ չկան, բայց ավելի կարևորը խնդիրը այն է, որ այդ օրը այս շենք մարդիկ մտել եւ գույքը ոչնչացնում էին, որովհետեւ չէին գտել մեզ, չէին գտել մարդկանց։ Հետևաբար այո, դատապարտման ցանկացած կոչ պետք է անդրադառնա շատ ավելի լայն համատեքստին եւ իր ամբողջության մեջ այդ օրը տեղի ունեցած նոյեմբերի 10-ի դեպքերի միայն ամբողջական դատապարտումը, ներառյալ պետական խորհրդանիշների շենքերի վրա հարձակումները կարող է դիտարկվել որպես բռնությունից հրաժարում եւ բռնության դատապարտում։ Պարոն վարչապետ, իմ հարցը ձեզ մոտավորապես պարոն Ենգիբարյանի հարցից իրի մեջ է գտնվում։ Ռազմական գործողությունների ակտիվ փուլում հանրային քաղաքական շրջանակներում քննարկվում էր մի այսպիսի ձևակերպում, որ մեր հաղթանակը կլինի, եթե մենք կարողանանք Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չժառանգել հաջորդ սերունդներին։ Եթե փորձենք հիմա այս երկուսը տարանջատել իրենից, ես ցանկանում եմ իմանալ, թե որքան եք դուք տեսնում հնարավորությունները մոտ ապագայում ձևավորելու կոնցեպտ Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական լուծման հասնելու համար, որտեղ մենք քաղաքական լուծման կարծում եմ դեռևս չենք հասել, մի այնպիսի ճանապարհով, որ ապագա սերունդներին չժառանգենք այս խնդիրը եւ չհայտնվենք նույն ցիկլի մեջ, որի մեջ հայտնվել ենք 90-ական թվականներից մինչ այժմ եւ արդյոք հնարավոր է որևէ կերպ նաեւ ծավալել երկխոսություն Արցախահայության հետ, նաեւ նրանց կարծիքը հասկանալու համար, թե այս նոր իրողություններում նրանք ինչպես են պատկերացնում Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջնական լուծման հնարավորությունը եւ տեսլականը։ Իհարկե հնարավոր է, բայց Արցախի ժողովուրդը ունի ընտրված իշխանություն, որը իրեն ներկայացնում է, բայց իհարկե ժողովրդի հետ ուղիղ երկխոսությունը նույնպես շատ կարևոր է եւ տեղի կունենա անպայման եւ նաեւ նրանց իրավունքների պաշտպանությունը եւ այո իհարկե Լեռնային Ղարաբաղի հարցի վերջնական կարգավորումը պետք է լինի այն կարևոր նպատակը, որը մենք մեր առաջ դնենք, որպեսզի մենք այս կոնֆլիկտը հաջորդ սերնդին չժառանգենք։ Եթե եկել ենք հասել ենք այստեղ, ուրեմն պետք է հավաքենք մեր վճռականությունը եւ գնանք ամբողջական լուծումների, որպեսզի այս խնդրը չժառանգենք հաջորդ սերնդին եւ դրանով մենք մեծ ծառայություն մատուցած կլինենք այդ սերնդին։ Ուրիշ բան, որ այո, մենք պետք է կոնսոլիդացնենք մեր ամբողջ ներուժը, որպեսզի հնարավորինս լավ, հնարավորինս ընդունելի լուծման հասնենք։ Եվ այդ գործում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դիրքորոշումը չափազանց կարևոր է։ Բայց լուծման համար ես տեսնում եմ մի բան, առաջինը մենք պետք է ամեն ինչ անենք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ապրի Լեռնային Ղարաբաղում, Հայաստանի ժողովուրդը ապրի Հայաստանում, իրենց գա պաշտպանված, ունենա գործելու, ստեղծագործելու, արարելու, եկամուտներ ձևակերպելու, հարստանալու եւ հարստացնելու հնարավորություն,
Եվ ստեղծարար աշխատանքի հնարավորություն, օրինակ, երբ որ ապագայի մասին ենք խոսում, չէ՞, այս բոլոր հարցերը, որոնք մենք դեռ պետքա վերլուծենք, մեղավորներին, պատասխանատուներին բացահայտենք, բայց ինձ համար մի ակնհայտ իրողություն կա, որ մենք այս բոլոր խնդիրները, եթե բոլոր լայն դաշտից հավաքենք, վերենք կենտրոնացնենք մի հատվածում, մի սեգմենտում, այդ սեգմենտի անունը կրթություն է։ Այդ սեգմենտի անունը կրթություն է, եթե մենք կրթության հարցը լուծած լինենք, ես չեմ ասում, 30 տարի որ ասում եմ սենց, այս ամեն ինչը եղավ։ Այդ 5000 դրամ վերցնել քվեարկելը կամ այդ մյուսը, դա էլ է կրթության հարց։ Եթե մենք առաջիկա մի ոլորտում հաջողություն ունենանք, այդ որ ասում եմ հայրենասիրության մոդելը, այդ հայրենասիրության մոդելն էլ է կրթության հարց, կրթական ցենզի հարց։ Որտեվ փողով բանակից ազատվածը ոնց է իր անկերոջ աչքերին նայել ու չի ամաչել։ Այստեղ է խնդրեմը ծագել։ Ու դա կրթության եւ դաստիարակության հարց է։ Եթե մենք մի ոլորտում կարողանանք լուծել կոնկրետ հարց կրթության ոլորտում, մենք շատ ռազմավարական հարցեր կլուծենք, շատ։ Եվ տնտեսության հարցը կլուծենք, եւ դիվանագիտության հարցը կլուծենք, եւ անվտանգության հարցը կլուծենք, բայց մենք տեսնում ենք նաեւ, որ երրորդ հանրապետության պատմության մեջ նոր մտածեցի, միջայլոց այդ ոլորտի հեղինակավոր մարդիկ կան, եթե սխալ ասեմ, խնդրում եմ ինձ ուղղեք։ Բայց երրորդ հանրապետության պատմության մեջ ոչ մի անգամ չի հաջողվել նորմալ կրթության ոլորտի բարեփոխում իրականացնել, ոչ մի անգամ։ Սխալվում եմ։ Ոնց որ թե չեմ սխալվում։ Ոչ մի պատկերացնեք 30 տարվա մեջ, ոչ թե փորձ չի եղել, դա շատ կարևոր է։ 30 տարվա մեջ մենք ոչ մի անգամ կրթության ոլորտում համապարփակ բարեփոխում չենք իրականացրել։ 10 տարին սարքել ենք, 12 տարի, 12 տարին 4 տարի, 4 տարին 3 տարի, 3 տարին 6 տարի, բայց էական բովանդակային փոփոխություն տեղի չի ունեցել։ Երրորդ հանրապետության պատմության մեջ կրթության համակարգը եղել է քաղաքական, տվյալ օրվա համակարգի կցորդը։ Ու հիմա էլ չենք կարողանում իրականացնել։ Հիմա էլ չենք կարողանում իրականացնել նույն պատճառով։ Որովհետև այդ հայրենասիրության այն մոդելը, որ պետքա փողը 10 ազատվես, ընդեղից փողը գրփես, այդտեղ փողը 10 ազատվես, որ ոտի վրա բանակի կենացը խմես, այդ դոմինանտ մոդելն է Հայաստանի Հանրապետությունում, դոմինանտ մոդելը։ Եվ մինչև այդ մոդելից մենք չհրաժարվենք, մենք ձեր ասածից ոչ մի բան չենք ունենալու, ոչ մի բան։ Մենք ոչ մի ձեռքբերում չենք ունենալու։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Սոֆիա Հովսեփյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, անկեղծ ասած, այս ամբողջ օրերի ընթացքում ես իմ անունից կարող եմ ասել եւ շատ մարդիկ, ովքեր ինձ այս հարցով են դիմել, ակնկալել ենք, որ գոնե պետք է փոխվի առաջին հերթին հռետորաբանությունը ժողովրդի հետ հաղորդակցման։ Սա ուղղակի կոչ եւ խնդրանք ձեզ ուղղված, որ խնդրում եմ ուղղակիորեն, որ այն ինչը կարող է ապակառուցողական քայլերի եւ գործողությունների գնալ, ուղղակի այս հռետորաբանությունը չօգտագործենք։ Հիմա այս կոնկրետ հարց եմ տալու, ակնկալելով կոնկրետ պատասխան, այն է, երբ ինչ ժամկետներում պետք է մենք ուղղակիորեն ազատվենք ոչ կառուցողական, ձեր նշած հայրենասիրության ինստիտուտը չկառուցող, ոչ մի քայլեր չանող եւ մի շարք այլ ոլորտներում որևէ այս 2.5 տարվա մասին եմ խոսում, հա, ես չեմ խոսելու 30 տարիների մասին, 2.5 տարիների մասին, ոչ մի կառուցողական քայլեր չարած նախարարների, փոխնախարարների եւ առհասարակ ոլորտի մասնագետներից։ Երբ պետք է գնանք գործուն քայլերի, որպեսզի այն տեսիլքը, որի մասին հենց հիմա դուք խոսում եք, այդ տեսիլքը ժողովուրդն էլ տեսնի եւ նաեւ ազգային ժողովի падգամավորներս տեսնենք։ Ես դեռ չեմ տեսնում։ Արդեն մենք ամսի 9-ից մինչեւ այսօր պետք է տեսնենք կոնկրետ քայլեր, որին ես ակնկալում եւ սպասում եմ։ Շնորհակալություն։ Ես այդ հարցին նախկին падգամավորների հարցերի պատասխան արձագանքեցի եւ ասացի, որ կարող են հետեւություններ։
Ինչ։ Ոչ, ես կոնկրետ ժամկետ չեմ նշի։ Կարեն Համբարձումյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցս հետևյալն է. երբ կունենանք զոհվածների, անհետ կորածների, գերիների եւ վիրավոր զինվորների վերջնական թիվը եւ այս պահին ինչ փուլում է գտնվում այդ աշխատանքները։ Շնորհակալություն։ Դուք գիտեք, որ այդ process շարունակվում է, դրա համար թվերը փոփոխական են։ Համեն դեպս կան տվյալներ ձեր նշած բոլոր ուղղություններով, բայց դրանք չեն կարող վերջնական համարվել եւ գործընթացի ավարտից հետո բնականաբար բոլոր թվերը կհրապարակվեն։ Ինչ այլոց ասեմ, որ այստեղ էլ մենք որոշակիորեն անհավասար պայմաններում ենք, որովհետեւ ինչքան հասկանում եմ, Ադրբեջանի օրենսդրությամբ զոհերի թիվ ընդհանրապես չի հրապարակվում, ընդհանրապես չի հրապարակվում։ Դա շատ կարևոր նրբություն է, որ մենք պետք է հաշվի առնենք։ Որտեվ հիմա շատ խոսվում է ամենա քննարկող հարցերից, շահարկող ավելի ճիշտ հարցերից մեկը այն է, որ Շուշիի համար պայքար եղել է, թե պայքար չի եղել։ Այդ հարցի պատասխանը, կարծում եմ, ամենաուղիղը տալիս է զոհվածների մարմինների առկայությունը, ընդ որում երկու կողմերից։ Բայց թե պայքար չի եղել, այդ մարդիկ ո՞նց են զոհվել։ Շնորհակալություն։ Լիլիթ Ստեփանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, միանգամից 3 հարց ունեմ։ Քաղաքական ուժերի հետ հնարավոր երկխոսություն սկսելու հետ կապված նշեցիք առնվազն 1 առանցքային պայման, որից հետո կարելի է process-ի մեկնարկը սկսել արդեն մեկնարկը ստացված համարել, մինչ այդ կցանկանայի ձեզնից լսել, արդյոք որևէ քաղաքական ուժ կլինի խորհրդարանական թե արտախորհրդարանական ձեզ հետ խոսելու ցանկություն հայտնել է թե ոչ, եղել են արդյոք քաղաքական խորհրդատվություններ։ Երկրորդ, ես կցանկանայի, որպեսզի դուք հնարավորությունը օգտագործեիք եւ խոսեիք Սփյուռքի մասին, այս օրերին այն ինչ կատարեց հայկական Սփյուռքը կարծում եմ հերոսական դրվագներից կարելի է համարել եւ նա եւս մեկ անգամ ամրագրեց, որ անկախ իր բնակության վայրից նա շարունակում է մնալ հայ ժողովրդի օրգանական մասը եւ մեր անդավաճան գործընկերը։ Ես ցանկանում եմ առիթը օգտագործել եւ շնորհակալություն հայտնել հայկական Սփյուռքին այն ամենի համար, ինչ նա իրականություն դարձրեց պատերազմի օրերին եւ այս համատեքստում հարցս այս ընթացքում Սփյուռքի հետ կապված որևէ նոր համագործակցության հեռանկար տեսել եք թե ոչ, արդյոք կարելի է Սփյուռքի հետ համագործակցությունը դնել նոր ինստիտուցիոնալ հիմքերի վրա։ Եվ վերջին հարցս, ցավոք պատերազմը ցույց տվեց ոչ միայն մեր որոշակի բացերը, այլ նաև ցույց տվեց, որ մենք գործ ենք ունեցել գեոպոլիտիկ միֆերի հետ, որի ուղղակի արտահայտությունն էր նաև Թուրքիայի ուղղակի ներգրավվածությունը այս հակամարտության գործընթացում։ Մենք ունենք դեսպանություններ աշխարհի տարբեր երկրներում եւ չունենք դեսպանատներ կամ հյուպատոսարաններ մի շարք այլ պետություններում, որոնք սակայն կարող են դառնալ մեր ոչ ֆորմալ գործընկերը հակաթուրքական ալյանսի դեպքում կցանկանամ նաև այս մասին խոսեք, մասնավորապես Սաուդյան Արաբիա, Եգիպտոս եւ այլն, խոսքս այս պետությունների մասին։ Նախ Սփյուռքի հետ կապված կարծում եմ, տեսեք, Սփյուռքում վերջին էլի 30 տարում տեղի են ունեցել կառուցվածքային փոփոխություններ, բայց Սփյուռքի հետ հարաբերություններում այդ կառուցվածքային փոփոխությունները չեն արտահայտվել։ Ինչ նկատի ունեմ։ Տեսեք 35-40 տարի առաջ Սփյուռքի 70 եւ ավելի տոկոսը սփյուռքահայության ինքը որևէ ձևով ընդգրկված էր Սփյուռքի որևէ կազմակերպության հետ առնչություն ուներ։ Ամենատարբեր կազմակերպությունների։ Այս 40 տարվա ընթացքում շատ էական փոփոխություն է տեղի ունեցել եւ հիմա մենք ունենք հայելային պատկեր, որ Սփյուռքի մեծամասնությունը ցավոք սփյուռքյան ինստիտուցիոնալ կյանքի հետ այդքան էլ ուժեղ առնչություն չունի եւ սա իրողություն է,
որ մենք արձանագրել ենք եւ խնդիր ենք ձևակերպել Սփյուռքի հետ ինստիտուցիոնալ հարաբերությունները կառուցել հենց այս տրամաբանության մեջ։ Բայց դա շատ նուրբ գործընթաց է, որը պետք է անել այնպես, որ ինքը օգուտ բերի եւ ոչ թե վնաս։ Ինչ վերաբերվում է Թուրքիային, այս ընթացքում բազմիցս ես իմ գնահատականները հնչեցրել եմ եւ նոր բան ավելացնելու անհրաժեշտություն այս բանին չեմ տեսնում։ Հայկ Գևորգյան։ Պարոն վարչապետ, իմ հարցին երևի պատասխանեցիք արդեն, բայց եթե լրացնելու բան կա այդ շրջանառվող փաստաթղթի հետ, որտեղ Շուշին չկա որպես պայման, եւ երկրորդը ակնկալվում է արդյոք հաղորդակցման ուղիների Թուրքիա, Նախիջևան եւ այդ տեսանկյունից դրանց շուրջ բանակցություններ էս փուլում կամ առաջիկայում։ Ես շնորհակալ եմ, բայց ինձ թվում է ես Շուշի հետ կապված հարցում ինչ որ բան լավ չեմ հասկանում։ Շուշին կա, Շուշին չկա, այդ դա ինչ որ ինձ թվում է ինչ որ առանձնատու կոնտեքստ ունի, որ ես չեմ կարողանում ճշգրտել։ Ինչն է այդ կոնտեքստը, կարող եք օգնել ինձ, որպեսզի ավելի որպեսզի ամեն ինչ պարզ լինի։ Շուշի հարց եղել է բանակցային փուլում, Շուշի հարց չի եղել բանակցային փուլում։ Այո, ես խնդրում եմ տվեք այդ հարցերը, որպեսզի եթե հնարավոր էր պահել, կպահվեր։ Ես չէի ուզում ասեի, բայց այսօր վերջին 2 օրերին Շուշիից 300-ից ավել մեր զոհված հերոսների մարմինա դուրս բերվել։ 300-ից ավել։ Դուք պատկերացնում եք այդ ճակատամարտի մասշտաբը։ Իսկ մարդիկ կան հայտարարում են, որ ասում են գեներալները հայտ բան են արել, հրաման են տվել չպայքարել Շուշի կամ քաղաքական ղեկավարությունը։ Բայց մարդիկ ում հրամանով են գնացել կռիվարել եւ զոհվել։ Հələ մի հատ էլ այդ մարդկանց հրավիրում են քնչական մարմիններ, ասում են, եթե դավաճանություն ա եղել, պետք է բացվի, չէ՞ ժողովուրդ ջան, այդ դավաճանությունը։ Դավաճան իր արժանի գնահատականին պետք է արժանանա, թե չէ։ Գնում են ցուցմունքներում ասում, չգիտեմ, հորեղբորս տղեն ինչ որ միտեղ նստած էինք, մարդիկ եկան 2 անհայտ մեզ, սենց արտահայտություն արեցին, թողեցին գնացին։ Բա կարելի է այս մակարդակով։ Ինչ վերաբերում է կոմունիկացիաներին, այո, այդ թղթում արձանագրված է, որ տրանսպորտային ուղիները պետք է ապա շրջափակվեն եւ դրա ավելի կոնկրետայնացումը, տեղայնացումը հետագա բանակցությունների հարց է, ենթադրվում է եւ երկաթուղին, եւ ճանապարհները պետք է դեբլոկադայի ենթարկվեն։ Բայց էլ եմ ասում, դա հետագա բանակցությունների հարց է։ Ռուբեն Ռուբինյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, Շուշիի հետ կապված հարցը հետևյալն է. դուք ձեր ելույթում կամ հարցին պատասխանելիս նշեցիք, որ պատերազմը հնարավոր կարող էր լինել կանխել կամ կանգնացնել, եթե կամ այն պայմաններում, որ կուզեին Շուշին։ Եվ ձեր ելույթի ժամանակ արտգործնախարարության խոսնակը գրառում է կատարել, որտեղ ասել է, որ խաղաղ գործընթացի որևէ փուլում չի եղել Շուշի քաղաքից հրաժարվելու հարց։ Եվ այս գրառումը տարընթերցումների տեղ է տվել։ Խնդրեի հավելյալ պարզաբանեիք խաղաղ գործընթացի մասով Շուշիի հետ կապված հարցերը եւ դրան հաջորդած պատերազմի ընթացքում։ Ես Տիկին Հայրապետյանի հարցինի պատասխան արդեն այդ ասացի, այդ հարցին պատասխանեցի։ Ինչ նկատի ունեի։ Նկատի ունեի այդ խաղաղ գործընթացում այդ փաթեթներում, որոնք չեն ընդունվել, միշտ եղել է փախստականների վերադարձի հարց, փախստականների եւ բռնի տեղահանվածների հարց։ Եվ երբ որ աշխատանքային մակարդակում պարզաբանումներ ենք փորձել ստանալ, թե այս կամ այն կետում ինչն է, որ ընդունելի կարա լինի, կարող է դարձնել եւ ինչ է նկատի առնվում,
Այդ կետի ներքո միշտ նկատի է առնվել ադրբեջանական կողմից, որ առնվազն Շուշի պետքա մեր փախստականները վերադառնան, միշտ։ Եվ երկրորդը պատերազմի մեկնարկից ի վեր, երբ որ եղել են տարբերակներ, թե ինչ տարբերակներով մենք կարող ենք գալ համաձայնության, որ պատերազմը կանգնի, եթե ոչ ամենասկզբում X պահից, ես հիմա կարող ենք ստուգել, գուցե 5 օրից, 6 օրից, 7 օրից, Շուշին որպես նախապայման պատերազմի դադարեցման հայտնվել է օրակարգում։ Եվ սա անհերքելի փաստ է։ Իմ ասած առաջինն էլ է անհերքելի փաստ, երկրորդն էլ է անհերքելի փաստ։ Եվ երբ որ ասում են խաղաղ գործընթացում, էլի իմ ասում եմ, փաթեթն է տենց էր, լուծեիք հարցը բա։ Ինչի չի լուծվել, եթե տենց լավ տարբերակ կար, ինչի չի լուծվել։ Եվ վերջին 30 տարում, եւ վերջին 2.5 տարում։ Բա լուծեիք։ Այդտենց լավ տարբերակներ են եղել թղթի վրա սիրուն գրած ու Հայաստանը հրաժարվել, հա։ Ուրեմն ով որ տենց բան ասում, հիմա կգա եւ իմ առաջ պատասխան կտա։ Թե բա տենց լավ տարբերակներ են եղել, չի ասվել այդ տարբերակների մասին։ Չի ստորագրվել այդ տարբերակը։ Ուրեմն կենթարկվեն պատասխանատվության այդ անպատասխանատու վերաբերմունքի մասին, որ տենց լավ տարբերակներ են ունեցել ու չեն եկել ասել, բայց տենց լավ տարբերակներ ունենք, եկեք ընդունենք։ Նարեկ Մկրտչյան։ Պատասխանեցի ես հարցին, բարձաբանվեց թե չէ։ Այս նուրբ հարցը կարևոր, ես ուզում եմ, որ միջև վերջ բարձաբանվի։ Արձագանք եք, պարոն Ռուբինյան։ Պարոն վարչապետ, ես ենթադրում եմ, որ որպեսզի ավելի բարձաբանվի, լավ կլիներ, որ ներկայացնեք, դուք խոսեցիք ադրբեջանցի փախստականների վերադարձի մասին Շուշի, որը եղել է խաղաղ գործընթացի մեջ ներկայացված փախստականների վերադարձի մասին, բայց շփումների ընթացքում, երբ որ բարձաբանվել է, թե ասենք նախկինում եղած այդ բանակցային գործընթացի վերաբերյալ, սա ինչ է նշանակում, որոնք են ընդունելիության սահմանները։ Այդ հարցը միշտ էլ գոյություն է ունեցել։ Ձևակերպված այսպես, թե ձևակերպված այնպես, կարելի է ձևակերպել այնպես, որ կարդաս չհասկանաս ինչ է գրված։ Բայց ի վերջո հարցի պարզաբանման փուլերում դա ի վերջո գալիս կանգնում է։ Դա գործնական ինչ-որ բան է, չէ նշանակում, երբ որ փաստաթղթում բան արված է։ Եվ ես առիթով ասեմ, որ արտաքին գործերի նախարարին աշխատանքից ազատելու որոշում եմ կայացրել։ Նազելի Բաղդասարյան։ Պարոն վարչապետ, օրերս տարբեր քաղաքական ուժերի կողմից հնչեցված հայտարարությունները, որ նրանք որևէ կերպ ծանոթ չեն այն պայմաններին, որոնք առաջարկվել են պատերազմը դադարեցնելու համար հայկական կողմին, Ժառանգության կուսակցության ներկայացուցիչ Նարինե Դիլբարյանը նշել է, որ ընդդիմության ներկայացուցիչները տեղյակ են եղել քննարկվող փաստաթղթին ընդհանուր մոդելներով։ Ես ուզում եմ, որ խոսեք այս մասին եւ մեկ խնդրանք ունեմ, որպեսզի կառավարությունը հայտարարի համազգային սգո օր, խոնարհվեն Հայաստանի պետական դրոշները եւ այդ օրը լինի միասնության օր բոլորիս համար, անկախ քաղաքական հայացքներից։ Գիտեք, ես այսօր արդեն հայտարարել եմ դրա մասին եւ ուղղակի պարզապես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ մենք մարմինները դուրս բերենք դաշտից եւ երբ որ այդ գործը ավարտենք, ես չեմ կարծում, թե ճիշտ է, որ մարմինները դաշտում գտնվելով այդպիսի, որտեվ ի վերջո մարմինները երբ որ դուրս կբերվեն դաշտից, մենք այդ որոշումը կկայացնենք, այո, անպայման։ Անուշ Հա, եւ բանի հետ կապված։ Այո,
Ես երկու անգամ հրավիրել եմ ընդդիմության ներկայացուցիչների եւ ասել եմ, թե ինչ process է գնում։ Հետո մի X պահից այդ դադարեցրել եմ, ինչու՞, որտեվ մի X պահից process-ները այնքան արագ սկսեցին զարգանալ, որ ես հասկացա, որ մարդկանց միջև հրավիրեմ, միջև պատմեմ ինչա տեղի ունենում, իրանք գնան 1-1.5 ժամվա ընթացքում կարող է այնպես փոխվել, ոչ թե կարող է այդպես էլ տեղի էր ունենում։ Իրադրությունը եւ խոսակցությունը այնպես կարող է փոխվել, որ ուղղակի ես չեմ կարող մի ժամը 1, 3 ժամը 1 հրավիրել ասել մի բան, իմանալով, որ մի ժամ հետո այդ բանը արդեն ինքը էականորեն փոխված է լինելու։ Այսինքն այն փուլում, երբ որ ինքը որոշակի այդ բովանդակությունը քննարկումը ստաբիլության որոշակի նախանշաններ ուներ, այդ ժամանակ հրավիրել եմ եւ ասել եմ։ Այն ժամանակ, երբ որ տեսել եմ, որ տեմպը այնքան մեծ է, որ չեմ հասցնելու ուղղակի պատշաճ մակարդակով տեղակ պահել, դադարեցրել եմ այդ գործը, որտեվ պատկերացնում եք, ես ձեզ հիմա մի բան եմ ասում, քննարկում ենք հնարավոր տարբերակը 2 ժամից ինչ որ իրողություններ փոխվում են։ Այդ քննարկումը դառնում է անիմաստ։ Անուշ Բեղլոյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, թիկունքի եւ պետական կառավարման մարմինների աշխատանքում մենք բոլորս տեսել ենք, որ պատերազմի ընթացքում արձանագրվել են բազմաթիվ խնդիրներ։ Ձեր կարծիքով, որոնք են 3 ամենացավոտ կետերը, որը դուք որպես վարչապետ տեսել եք պատերազմի ընթացքում Հայաստանի Հանրապետության պետական կառավարման մարմինների աշխատանքում եւ ինչպես արդեն ունեք արդյոք մտքեր, թե ինչպես պետք է դրանք արագ լուծել կամ որոշ ժամանակահատվածում լուծել։ Շնորհակալություն։ Մենք գիտեք ամենացավոտ կետը իրականում, եթե շատ անկեղծ ասեմ, ամենացավոտ կետը զորահավաքային պլանների մեջ է։ Ամենացավոտ կետը եւ ըստ էության մենք ունենք բավականին հնացած զորահավաքային պլան, որը պետքա փոխվի, եւ բանակի զինված ուժերի կառուցվածքը եւ անձնակազմի ծառայողական ուղղությունները եւ նրանց ֆունկցիոնալ նշանակությունը պետք է էականորեն փոխվի։ Օրինակ ես ձեզ ամենապարզ բանն ասեմ, հույս ունեմ տենց դրա մեջ տենց գաղտնիք չկա, որ ասում եմ, կարծում եմ գաղտնիք չկա։ Տեսեք, մենք ունենք պայմանագրային զինծառայողներ, վերջին տարիներին մենք բավականին մեծ թվով պայմանագրային զինծառայողներ ենք ներգրավել, վերջին այդ process-ը մի 7-8 տարի կա, չէ, ավելի շատ։ Եվ այդ պայմանագրային զինծառայությունը նաև աշխատատեղ է եւ շատ դեպքերում գյուղերի բնակիչներ իրենք ուղղակի իրենց սովորական քաղաքացիական կյանքին զուգահեռ պայմանագրային հարաբերությունների մեջ են մտնում բանակի հետ, որ նաև հավելյալ եկամտի աղբյուր է եւ իրենք զինվոր են ըստ էության։ Եվ իրենք այդ սահմանի պահպանության գործում եւ նույնիսկ սահմանի պաշտպանության գործում բավականին լավ դերակատարում ունենում են։ Բայց պատերազմական իրավիճակում, երբ որ խնդիրը առաջանում իրենց ներգրավել այլ տիպի գործողությունների մեջ, պատերազմը այդ ամեն ինչի բնույթ էականորեն փոխում է։ Մենք տեսնում ենք, որ բարդություններ են ծագում։ Այդ պայմանագրային կոնտինգենտը չունի այն ներուժը, որ ենթադրենք կոնկրետ դրված խնդիրները լուծելու հարցում արդյունավետ լինի։ Այս կարգի խնդիրներ են ի հայտ եկել, որը իմիջայլոց ասեմ այնպես չի, որ դա նախկինում բացահայտված չէր։ 2019 թվականից բավականին այս ուղղությամբ կառուցվածքային էական փոփոխություններ էին տեղի ունենում, որոնք մասնավորապես 3-րդ բանակային կորպուսի հատվածում լիարժեք կերպով տեղի ունեցան եւ process-ը շարունակվում էր եւ պիտի շարունակվեր տեղի ունենալ։ Հարգելի գործընկերներ, մենք ժամը 4-ին ավարտելու ենք, քանի որ 2 ժամ էր նախատեսված հանդիպումը եւ նաեւ խորհրդի նիստ ունենք։ Գուցե վերջին հարցերը հասցնենք Հովանես Սիգիցյան։
Պարոն վարչապետ, ինձ համար այս հայտարարությունը պարտադրված, ստիպված կամ չգիտեմ ինչ դեպով ուզում եք ասեք, մի քայլ էր, որը ըստ էության փրկեց կոտորածից ասեմ, թե չգիտեմ ինչից ամբողջ Ստեփանակերտում գտնվող ժողովրդի բնակչության, որոնք շատ էին այնտեղ եւ նաեւ մեր տղաներին բանակում տարբեր կարգավիճակով գտնվող տասնյակ հազարավոր տղաներին, որոնք գտնվում էին այս կամ այն ձևով թե շրջապատման, թե չգիտեմ ինչ վիճակում։ Բայց ինձ համար այդ համաձայնագիրը Մինսկի խմբի հետ ուղղակի առնչություն չունեցող հայտարարություն է։ Արդյոք Մինսկի խմբի գործընթացը մենք համարում ենք, այսինքն ես պատասխանը գիտեմ, մենք չենք համարում ավարտված եւ դա պետք է շարունակվի, ինչի մասին որ խոսում են այլ երկրների, այլ համանախագահ երկրների պաշտոնյաները, որովհետեւ առնվազն կարգավիճակի հարցը այս հայտարարության մեջ չկա եւ մենք պետք է խոսենք։ 7-րդ հոդվածը, որը վերաբերում է փախստականներին տեղանված մարդկանց, այնտեղ նշված չէ կոնկրետ տեղը եւ ազգությունը, եւ ուղղակի նշված է, որ նրանք կարող են վերադառնալ ՄԱԿ-ի հանձնակատարի, չգիտեմ, ներքո, եւ հիմա օրինակ Հադրութի բնակչությունը պահանջում է ՄԱԿ-ի գրասենյակից ապահովել այն, արդյոք այդ ուղղությամբ մենք պետք է աշխատենք եւ պետք է շարունակենք աշխատենք, որովհետեւ ի վերջո այդ մարդկանց տները կան այնտեղ եւ նրանք կարող է եւ պետք է վերադառնան։ Եվ ամենակարևորը, այս հայտարարության մեջ 3 կողմ է նշված եւ արդեն պարզերում է, որ մի կողմը դա Ադրբեջանն է, չի կարող իրականացնել ամեն ինչը։ Նայեք, Թուրքիան արդեն հայտարարում է, որ զորք է մտցնելու Ղարաբաղ, այսինքն մոնիտորինգ եւ այլն։ Այսօր Ալիևը հայտարարություն արել, Ռուսաստանը ասում է ոչ, Էրդողանը շարունակում է պնդել եւ Ալիևը ասում է այնտեղ տեղավորվի։ Դա խախտում է այդ հայտարարության։ Ինձ համար մեր բանակը, մեր դիվանագիտական բանակը, մենք այստեղ մեզ համար պատերազմը ցանկացած պահին կարող է շարունակվի ոչ թե ռազմական ձևով, այլ թեկուզ այն բանով, որ կողմը չի պահում իր պարտավորությունները։ Իրանը հարց է բարձրացնում, ուր են ինչու դուրս չեն գալիս այն ինչու չեն դուրս գալիս այն բաները ահաբեկիչները։ Այդ հարցը այսօր Մարիա Զախարովանը բարձրացնում։ Պարզը մենք չենք կարող դա անել, բայց դա կա։ Բայց հարցս այդ չի, հարցս հետևյալն է. ոնց եք տեսնում Մինսկի խմբի հետագա աշխատանքը եւ արդյոք դա հնարավոր է իրականացնել եւ շարունակել Մինսկի խմբի համանախագահների համատեղ գործողությունները, չգիտեմ, կարգավիճակ եւ այլ կարգավորման համար։ Շնորհակալություն։ Դա օրակարգի կարևոր հարցերից մեկն է եւ ուզում եմ ասել, որ այդ թեմայով մենք հաղորդակցության մեջ ենք Ֆրանսիայի նախագահի հետ, նաեւ Ռուսաստանի նախագահի հետ ենք քննարկում այդ իրավիճակը եւ հնարավորություն իմ կարծիքն այն է, որ այո, իհարկե Մինսկի խմբի համանախագահության գործունեությունը պետք է շարունակվի, որպեսզի ձեր ասած բոլոր հարցերը պատշաճ ձևով լուծում ստանան։ Հարգելի գործընկերներ, ավարտում ենք այսօրվա հանդիպումը, ժամանակը սպառվեց, պարոն Վարշավետ։ Շնորհակալ եմ, ես կարծում եմ, որ իհարկե թեման այնքան ծավալուն է, որ չեմ կարծում, թե դեռ 1-2 քննարկումով կսպառենք այս թեման։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ պատրաստակամությունս հայտնել, որ միշտ ցանկացած պայմանավորվածությունների շրջանակում էլի այս ֆորմատով հարցերի կպատասխանենք։ Ուղղակի կլինեն հարցեր, բնականաբար, որոնց գուցե թե խնդրենք հիմա առնվազն դրմբաց ռեժիմով չպատասխանել եւ դրանց անդրադառնալ դրմբաց ռեժիմով 1-2 ամսվա ընթացքում։ Այո, դրմփակ։ Այո, դրմփակ։ Շնորհակալություն ձեր պատրաստակամության համար։